De astfel. Բոլորի քաղցրում ցերի գործ ընկերներ, շնորհակալություն եմ հայտնում այս մեր քննարկմանը մասնակցելու համար։ Կարծում եմ, որ այս քննարկման հրատապությունը վաղուց առաջացել էր, բայց քանի որ տարբեր հարթակներում առանցին տարբեր օրինագծեր քննարկում էին, հիմա ես որոշեցի, որ այդ ամենը մի քննարկման ընթացքում այսպես միավորենք և տեսնենք, թե իշխանությունը և ինչում է այդ նախաձեռնություններում խնդիր տեսնում լրագրողական հանրությունը, իրավաբանները, մարդու իրավունքները։ Պարոն Մելիքյան, պարոն Մելիքյան, հեռախոսով փորձեք էլի նորից կպնել։ Պարոն Մելիքյան, ձեր ձայնը ընդհատվեց։ Հեռախոսով փորձեք էլի կպնել, պարոն Մելիքյան։ Հեսա տեխնիկական հարցերը լուծենք։ Բայց ձեր կապը վերակագնվեց, կարելի է եւ շարունակել, իսկ Թոմա։ Չէ, բայց արդեն մի անգամից հեռախոսով մտնեմ, որ հաստատ ամեն ինչ նորմալ լինի։ Սենց հա կարող է գնա գա։ Արտուր, կարող ենք շարունակել մինչև հեռախոսով կապել։ Արտուր Պապյան։ Հա, իհարկե։ Ամեն ինչ ընթացքի մեջ է, կարող ենք շարունակել։ Լսում ես, ո՞ւ։ Այո, այո։ Եվ այսպես այն առաջարկությունները, որոնք որ առաջարկվել են քննարկման, մի քանի առիթ է եղել, որպեսզի մենք մեր մտահոգությունները հայտնենք, բայց ընդհանուր առմամբ ես կարծում եմ, որ անհրաժեշտություն կա ավելի կոնկրետ խոսալու, թե ինչ խնդիրներ են տեսնում իշխանությունները, ինչ են ուզում լուծել այս նախաձեռնություններով և ինչ են այդ նախաձեռնություններում տեսնում մասնագետները և մեդիա փորձագետները, իրավաբանները, մարդու իրավունքներով զբաղվող կազմակերպությունները։ Ես ասեմ, որ մեր քննարկմանը պետք է մասնակցեր նաև մարդու իրավունքների պաշտպան Արա Թաթոյանը, երեկոյան ես հեռախոսազրույց եմ ունեցել հետը, ինքը ասեց ամեն ինչ կարելի որ մասնակցի, բայց եթե չստացվի, ուրեմն գրասենյակից այլ դերակատարիչ կլինի, և այսօր պարոն Թաթոյանին փոխարինելու է Նինա Փիրումյանը, մի աշխատակազմի կրթության և հետազոտական կենտրոնի ղեկավար։ Նաև մի տեխնիկական խնդիրեր լուծենք միանգամից, քանի որ Բարիս Նավասարդյանը մեկ այլ նախ բազմաթիվ հյուրեր ունի և մեկ այլ հանդիպման է շտապելու, մենք երևի փոխենք տեղերով և հիմնական զեկուցողից հետո Աժե Իմքայելը խմբակցության պատգամավոր Արթուր Հովանեսյանի ելույթից հետո խոսքը կտրամադրենք Բարիս Նավասարդյանին, հետո կշարունակենք քննարկումը։ Ես հիմա ուզում եմ խոսքը տրամադրել պարոն Հովանեսյանին, որը կանդրադառնա ելսակվածային հրատության մասին օրենքում և
քաղաքացական, քրեական օրենքի գրքերում փոփոխությունների այդ ընդհանուր համատեքստին, ինչպես նաև վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենքի գրքում, սրանք մեծ հաշվով փոխկապակցված նախաձեռնություններ են, փոխկապակցված օրենսդրական փաթեթը, եւ իհարկե սկսելով զանգվածային գրաքության մասին օրենքի փոփոխություններից, ես կարծում եմ պարոն Հովհաննեսյանը կանցնի նաև մնացած նախաձեռնություններին և կփորձի մեզ բացատրել դրանց դրդապատճառները և շարժառիթները։ Պարոն Հովհաննեսյան, խոսքը ձեզ եք տրամադրում։ Շնորհակալություն, ողջունում եմ բոլորին և շնորհակալ եմ քննարկումը կազմակերպելու համար, և ուզում արձանագրել նաև, որ իհարկե հարցերը բազմաթիվ են, քննարկումները, գնահատականները բազմաթիվ են այսօրին շրջանառվող կամ քննարկվող նախագծերի վերաբերյալ, բայց սրան զուգահեռ նաև շատ կարևոր է, որ մենք շատ հաճախակի քննարկումներ ենք ունենում, իմ բնորոշմամբ շատ լավ գործընկերային հարաբերություններ կան, չնայած որ մի շարք դրույթների հետ միգուցե և փորձագիտական հանրությունից անհամաձայնություններ են լինում։ Նախ այո, փորձեմ ես ներկայացնել, թե ինչ աշխատանքներ իրականացվում խորհրդարանում այս իմաստով, ինչ փուլում ենք գտնվում, սկսելով զանգվածային լրատվության մասին օրենքում մեր առաջարկած փոփոխությունների նախագծից, այստեղ էլ պետք է արձանագրենք, որ բազմաթիվ քննարկումներ են եղել, և այդ քննարկումները նաև ինչ-որտեղ որոշակի փոփոխություններ են բերել հենց նախագծում, դրանցից օրինակ կարող եմ նշել վարչական իրավախախտումների մասին օրենսգրքում փոփոխությունները կապված դրույքաչափերի հետ։ Կհիշեք, որ մենք սահմանել էինք մեկ դրույքաչափ, այսինքն որևէ սանդղակ չկար այդտեղ, հիմա սա նաև պետք է արձանագրեմ, որ ՄԻՊ Արման Թաթյանի և աշխատակազմի հետ հանդիպման ընթացքում ունեցած մեր քննարկումների արդյունքում տեղի ունեցավ, երբ որ մենք 500,000 դրամ տուժի փոխարեն սահմանեցինք 300-ից 500, և այսպիսով հնարավորություն ընձեռելով նաև իրավակ իրար մարմնին ընտրանք ունենալու, ինչպես նաև այդ նախագծում հիշում եք, որ շփոթ էր առաջացել անանուն աղբյուրներ եզրույթի հետ կապված, այս իմաստով ևս նույն քննարկման արդյունքում ունեցած մեր զրույցի հետևանքով շնորհիվ հիմա արդեն անանուն աղբյուրների եզրույթը նախագծում փոխարինվել է չնույնականացվող աղբյուրների եզրույթով, ինչը կարծում եմ ավելի լավ է արտահայտում այն մտադրությունը, որը դրված է նախագծում։ Այս նախագծի մասին նաև պետք է տեղեկացնեմ, որ նախագիծը ուղարկվել է ԵԽ փորձագիտական եզրակացության, օրերս 2 օր առաջ մի քան մոտ 2 ժամանոց քննարկում ենք ունեցել ԵԽ փորձագետների հետ, ներկայացրել ենք նախագծի հիմնական նպատակը, զրուցել ենք Հայաստանում մեդիա ոլորտի մասին առհասարակ, որպեսի մեր եվրոպացի գործընկերներն ավելի լավ պատկերացում կազմեն, թե Հայաստանում ինչ իրավիճակ է, ինչ մարտահրավերներ կան այս իմաստով, ինչ խնդիրներ կան, դրանք որքանով են նույնական եվրոպական տարբեր երկրների խնդիրների հետ, և որքանով են այս իմաստով կիրառելի եվրոպական տարբեր երկրների, հիմնականում մեդիա ոլորտում առաջադեմ երկրներում գործածվող գործիքակազմը մեր երկրում։ Կարծում եմ բավականին արդյունավետ քննարկում ենք այս իմաստով ունեցել, և մինչև մայիսի վերջ արդեն զանգվածային լրատվության մասին օրենքի նախագծի վերաբերյալ ունենանք ԵԽ փորձագիտական եզրակացություն, և նաև ազգային ժողովում մեր աշխատանքները օրենքի ընդունման ժամկետների մասով կփորձենք համապատասխանեցնել եզրակացության ժամկետներին, որպեսզի եզրակացություն ունենալուց հետո նաև նոր վերջնական ուժի մեջ մտնի օրենքը, քանի որ կարծում ենք միգուցե նաև բնականաբար ըստ առաջարկների փոփոխությունների անհրաժեշտություններ նաև լինի կամ լրացումների անհրաժեշտություն լինի։ Սրա համար ես կարծում եմ դեռ ժամանակ ունենք, օրինակ զանգվածային լրատվության մասին օրենքի մասին դեռ էլի խոսելու, չնայած որ շատ-շատ ենք խոսել մինչև և հետո նաև ևս մեկ անգամ արդեն Հայաստանի
Սարգսյանյան, մեր գործընկեր փորձագետների հետ, ունենալով արդեն ԵԽ փորձագիտական եզրակացությունը, եւս մեկ վերջնական քննարկում վստահաբար կունենանք, ինչից հետո արդեն նոր կխոսենք օրենքի ուժի մեջ մտնելու եւ դրա նաեւ վարչարարության որոշմունքությունների մասին։ Սա այս մասով, բայց ես ուզում եմ նաև նշել, որ մենք զուգահեռաբար աշխատանքներ ենք իրականացնում ավելի լայն փոփոխությունների առումով, որովհետև այսօր մեդիա զանգվածային լրատվության միջոցներին այլևս դասական իմաստով չենք կարող դիտարկել, որովհետև մեդիայի նոր տեսակներ են իհայտ եկել, եւ կարծում եմ, որ զանգվածային լրատվության մասին օրենքը իր վերջնական ավելի լայն փոփոխություններից հետո պետք է ոչ միայն վերաբերի այն զանգվածային լրատվության միջոցներին, որոնք դասական իմաստով, որոնց դասական իմաստով մենք գիտենք, այլև նոր մեդիա հարթակներ են իհայտ եկել, որոնք էլի զանգվածային լրատվության միջոցների նույնական, հա, ֆունկցիան իրականացնում, այսինքն լրագրողի կերպարն է փոխվել, ֆունկցիան է փոխվել, լրագրության առասարակ կերպարն ու ֆունկցիան է փոխվել, եւ այս իմաստով վստահաբար ավելի լայն անդրադարձ է պետք կատարել առասարակ տեղեկատվության աղբյուրներին, զանգվածային լրատվության միջոցներին, նոր մեդիա հարթակներին, նաեւ որովհետեւ նրանք են իրենց հերթին, կարծում եմ, օրենքով պաշտպանության եւ նաեւ ինչու՞ չէ աջակցության կարիք ունեն այս իմաստով։ Ինչպես դուք նշեցիք, այո, էլի նախագծեր կան քննարկվող շրջանառության մեջ դրված, սրանցից երկրորդը, որ կանադառնամ, գործընկերոջս Ալեն Սիմոնյանի նախագիծն է, որը վերաբերում է վիրավորանքին եւ զրպարտությանը, այստեղ կարծում եմ շատ ասելիք չկա, շատ ենք էլի խոսել։ Հիմա դե գործընթացն այնպես է, որ օրենքը նախագան մակագրել է, հա, համալրական դատան, եւ տեսնենք այստեղ process-ները ինչ ունով կզարգանան, այս իմաստով ասելիք շատ չկա, հիմնական նպատակի մասին էլի խոսվել էր, որ այսպիսով սահմանաչափերը բարձրացնելով նախագծի հեղինակը փորձ է արել հնարավորություն տալ համաչափ, հա, դուրս սահմանել հնարավոր զրպարտության հետևանքով կրած վնասի համար։ Իհարկե, էլի կան տարբեր բնորոշումներ, տարբեր մեկնաբանություններ, անհամաձայնություններ, սակայն հիմա process-ը գտնվում է կոնկրետ գործընթացում եւ տեսնենք, թե արդյունքներն ինչ կլինեն։ Այո, ինչպես պարոն Մելիքյան նշեցիք, փոփոխությունների մասին որոշ ինչ որ նախագիծ կա նաեւ հակրական օրենսգրքում փոփոխություններ կատարելու մասին, բայց սա դեռ քննարկման փուլում է, սրա մասին կարծում եմ մենք առանձին քննարկում պետք է ունենանք, քանի որ ես ինքս չեմ հանդիսանում այդ նախագծի հեղինակ կամ համահեղինակ, դրա համար կարծում եմ ավելի նպատակահարմար կլինի, երբ որ արդեն գործնական փուլի անցնենք նախագծի ընդունման առումով, այդ ժամանակ ավելի լայն քննարկում վստահաբար հույս ունեմ, որ կլինի։ Նաև պետք է հաշվի առնենք, որ մամուլի, ԶԼ դաշտի, մեդիա դաշտին առնչվող փոփոխությունների ընթացքը ըստ իս որոշակի փոփոխությունների կարող է ենթարկվել կապված ժամկետների առումով, որովհետև քաղաքական գործընթացները մեր երկրում տեղի ունեցող նաև որոշակի ազդեցություն կունենան խորհրդարանի աշխատանքի վրա, խորհրդարանի աշխատանքի ժամկետների վրա նաև։ Սա կարծում եմ մյուս կողմից կարող է ավելի լավ լինել, այն իմաստով, որ մենք ավելի երկար քննարկելու ժամանակ կունենանք եւ ավելի հանգիստ կմոտենանք խնդիրների լուսմանը։ Բայց ընդհանուր, եթե խոսենք նաև այս օրենքների փոխկապակցվածության մասին, ես ուզում եմ նշել, որ այո, նրանք մեծ հաշվով փոխկապակցված են այն իմաստով, որ վերջնական նպատակը սպառողի տեղեկատվություն ստանալու, ճիշտ տեղեկատվություն ստանալու իրավունքի պաշտպանությանն է վերաբերում, իրավունքին է հենց վերաբերում։ Սրանք բայց միևնույն ժամանակ տարբեր խնդիրներ են լուծում, եւ ինչքան էլ որ փոխկապակցված են, նաև այդքանով էլ այդքան էլ իրար հետ կապված չեն եւ տարբեր ուղղությունների խնդիրներ են փորձում լուծել։ Կարող եմ ասել, որ սրանք կարող են մեկնաբանել որպես այս պահին նոր առաջացած մարտահրավերների արագ իրավիճակային լուծման փորձ, միևնույն ժամանակ զուգահեռաբար էլ եմ ուզում նշեմ, որ աշխատանքներ են տարվում ավելի լայն համապարփակ լուծումներ գտնելու համար մեդիա ոլորտի վերաբերյալ։ Կարծում եմ սկզբի համար այսքանը որպես տեղեկություն նաև ձեզ հաղորդեցի, թե ինչ աշխատանքներ եք իրականացնում տարբեր
կառույցների հետ, այդ թվում նաև եվրոպական մեր գործընկերների, եվրոպացի մեր գործընկերների հետ, մնացածն էլ հույսում կարծում կլսեմ արդեն գործընկերներիս կարծիքները, դիտողություններն, առաջարկները եւ քննարկման ընթացքում սիրով կպատասխանեմ նաեւ այլ հարցերի։ Շնորհակալ եմ։ Կշահեր այդ գործընթացը եւ ցավոք այն փոփոխությունները, որոնք որ արդեն իսկ ընդունվել են, ես գիտեմ, որ չեմ ուղարկվել միջազգային փորձագետներին եւ դրանից հետո արդեն ինչպես տեսնում ենք, խնդիրներ են առաջանում։ Եվ մասնավորապես այն օրենքի նախագիծը, որը որ քաղաքացիական օրենսգրքում էր նախատեսվում, փոփոխությունները նույնպես, եթե ուղարկվեր միջազգային փորձագետության, կարծում եմ, որ այդպիսի բացասական արձագանք կարող եք չստանալ։ Բայց ես կարծում եմ, որ այնուամենայնիվ այս ամբողջ գործընթացի վերաբերյալ այն քաղաքական այդ կոնտեքստը գործընթացի կրուսաբանի մեզ համենդեպս մեր պատկերացումները եւ մեր տեսակետները այդ առումով կներկայացնի Բարիս Նավասարդյանը, Երևանի ապրելի ակումբի նախագահ։ Խնդրեմ, Բարիս։ Բարև ձեզ, կարծում եմ շատ կարևոր քննարկում է, քանի որ մենք իրոք գտնվում ենք այն փուլում, երբ բազմաթիվ նախաձեռնություններ եւ բազմաթիվ բանավեճեր կան Հայաստանում լրատվամիջոցների ոլորտի օրենսդրությունը փոփոխելու, հուսով եմ կարող ենք փոփոխելու բառը փոխարինել նաև բարելավելու ուղղությամբ։ Եվ ես իրոք ուզում եմ կանգնել այն խնդիրների վրա, որոնք պայմանավորում են այս ոլորտում եղած նախաձեռնությունները եւ բանավեճերը, եւ դա քաղաքական միջավայրն է, քաղաքական մտնոլորտն է, որը ձևավորվում է եւ մեծ ազդեցություն է թողնում նաեւ օրենսդրական նախաձեռնությունների վրա։ Ես ուզում եմ իմ վաղուց մշակված թեզը առաջարկեմ լրատվամիջոցների հանրային դերի վերաբերյալ եւ վիճարկեմ այն հայտնի դասակարգումը, որ լրատվամիջոցները հանդիսանում են 4-րդ իշխանություն։ Ես երբեք այդ պնդման հետ չեմ համաձայնել, նույնիսկ եթե 4-րդ իշխանություն ասելով նկատի ունենք ինչ-որ պայմանական իրողություններ, ես կարծում եմ, որ 4-րդ իշխանությունը ոչ թե լրատվամիջոցն է, այլ 4-րդ իշխանությունը դա լայն հասարակական կարծիքն է, որը մեծ նշանակություն պետք է ունենա քաղաքակիրթ հասարակության, քաղաքակիրթ պետության կյանքում։ Եվ լրատվամիջոցները այդ 4-րդ իշխանության ընդամենը գործիքն են, ամբիոնը, հիմնական ամբիոնը եւ գործիքը, եւ այնքանով, որքանով նրանք կարող են այդ 4-րդ իշխանության արդյունավետ գործիքը լինեն, այսինքն հասարակական կարծիքի արդյունավետ գործիքը լինեն եւ սպասարկողը նաեւ տեղեկություններով հասարակական կարծիքի, որտեղ որևէ կարծիք առանց տեղեկատվական հիմքի ինքը արդյունավետ չէ եւ ինքը չի կարող մեծ ազդեցություն ունենալ։ Որքանով այդպիսին են, որքանով արդյունավետ գործիք են, այդքանով նրանք կայացած են։ Ցավոք Հայաստանի նորանկախ պետության պատմության ընթացքում այդ դերակատարությունը, լրատվամիջոցները կամ չեն ստանձնել, կամ բավարար չեն ստանձնել, որտեղ այդպես է դասավորվել ամեն ինչ, որ լրատվամիջոցները հանդիսանում են ոչ թե առանձին ինստիտուտ հանրային, այլ փաստորեն հիմնականում, իհարկե կան նաև երջանիկ բացառություններ, այլ հանդիսանում են շարունակությունը քաղաքական դաշտի, քաղաքական դաշտը պայմանականորեն կարելի է որակել որպես գործադիր, օրենսդիր իշխանություն եւ դրա ստվերային դրսեւորումը իդեմս անդիմության։ Եվ փաստորեն Հայաստանում լրատվամիջոցները հիմնականում արտացոլում էին այն բավականին նեղ շրջանակների,
հաշվի առնելով, որ Հայաստանում կուսակցությունները երբեք իրական զանգվածայնություն չեն ունեցել, ինչպես շատ զարգացած երկրներում, այսինքն լրատվամիջոցները հանդիսացել են հիմնականում նեղ քաղաքական շրջանակների առաջնահերթությունների, նպատակների, շահերի արտացոլում։ Եվ այդ առումով իհարկե չորրորդ իշխանության իրենց առաքելությունը միայն մասամբ են կարողացել կատարել։ Եվ կախված նրանից, թե ինչպիսին է քաղաքական դաշտը Հայաստանում, ինչպիսին է քաղաքական միջավայրը, այնպիսին եղել են կամ և կլինեն նաև լրատվամիջոցները։ Եվ եթե մենք մտահոգված ենք մեր լրատվամիջոցների այսօրվա վիճակից, ապա պետք է առաջին հերթին փորձենք հասկանալ, ինչուն է պատճառը, իսկ պատճառը հիմնականում այն խնդիրների մեջ է, որոնք ունենք քաղաքական միջավայրում և քաղաքական հարաբերությունների մշակույթում։ Չի կարելի պատկերացնել, որ Հայաստանում լրատվամիջոցները, որոնց հիմնական թեման, եթե մենք դուրս ենք անում ժամանցային, զվարճալի տեսակի բովանդակություն, թեև այնտեղ էլ է սպրտնում քաղաքական օրակարգը շատ դեպքերում, եթե այնտեղ այդ քաղաքական մշակույթը, քաղաքակիրթ հարաբերությունների մշակույթը բացակայում է և դրա հակառակ պատկերն է դրսևորվում, ապա այդպիսին էլ կլինեն լրատվամիջոցները անկախ նրանից, ինչպիսի օրենքներ են մշակվելու և աշխատելու Հայաստանում, մանավանդ, որ ինչպես մենք տեսնում ենք, այս 30 տարիների ընթացքում օրենքները նույնպես ինչ-որտեղ արտացոլում են այն պատկերացումները լրատվամիջոցների կարգավորման վերաբերյալ, որոնք ունեն օրվա իշխանությունները, որոշ դեպքերում նաև այդ ամեն ինչի վրա կարող է ազդեցություն թողնել ընդդիմությունը։ Իսկ հասարակության շահերը սովորաբար չեն արտացոլվում կամ միայն մասամբ և միջազգային հանրության ճնշման շնորհիվ կարողանում են տեղ գտնել Հայաստանում լրատվական դաշտը կարգավորող օրենսդրությունում, հասելով միջազգային հանրություն, ես նկատի ունեմ նաև միջազգային ստանդարտներին համապատասխանող նախաձեռնությունները, որոնք գալիս են քաղաքացիական հասարակությունից, տվյալ դեպքում առաջին հերթին ժուռնալիստական կազմակերպություններից։ Ուրեմն, եթե մենք այսօր մտահոգված ենք նրանով, թե ինչպիսին է մեր լրատվական դաշտը, որ այն չի ծառայում հիմնականում հանրային շահերից, ուրեմն առաջին հերթին պետք է մտածենք նրա մասին, իսկ ինչպես փոխել մշակույթը քաղաքական դաշտում, քաղաքական միջավայրում ստեղծված հարաբերություններում, իսկ այստեղ մենք ցավոք արձանագրում ենք ոչ թե առաջընթաց, մանավանդ վերջի տարիներին, երբ սրվել է քաղաքական պայքարը, այլ հետընթաց։ Եվ այն բառապաշարը, որ օգտագործում է քաղաքական ոլորտում, ինքը անմիջապես հայտնվում է լրատվամիջոցներում, այն հարաբերությունները անհարգալից և նեղ շահերը արտահայտող տեղափոխվում են նաև լրատվամիջոցներ։ Եվ սրա արդյունքում մենք ունենում ենք նաև այն հակասություններ, որոնք կան լրատվամիջոցների աշխատանքը կարգավորող պատկերացումներում, տեսլականներում, և միջազգային հանրության կարծիքին հակառակ փաստորեն գործընթացներ ենք ունենում, և քաղաքացիական հասարակության պատկերացումները քիչ են արտացոլվում, և դա նաև արտահայտվել է մի շարք իրավապաշտպան կազմակերպությունների միջազգային զեկույցներում։ Այդ առումով շատ հետարքիր է դիտարկել այն նաև դինամիկան, որ մենք ունենք 2018 թվականից ի վեր։ 2018 թվականի հեղափոխությունից հետո մենք ունեցել ենք շատ անսովոր իրավիճակ հայկական լրատվական դաշտի համար, երբ փաստորեն իշխանությունը լրատվական շուկայում դարձել է փոքրամասնություն, այսինքն շատ քիչ ռեսուրսների է տիրապետել, իսկ անդիմությունը ի դեմս նախկին իշխանությունների շարունակում էր և սեփականության առումով և ազդեցության առումով ունենալ շատ ավելի բարենպաստ դիրքեր։ Բայց 2018 թվականի մայիս-ապրիլից հետո
մենք միևնույն ժամանակ տեսել ենք, որ օրվա իշխանությունը կամ նոր իշխանությունը բավականին հանդուրժող էր այդ երևույթի նկատմամբ, թեև վերբալ առումով դժգոհություններ հնչում էին, բայց որևէ քայլեր իրավիճակը փոխելու ուղղությամբ չէին արվում, շատ պարզ պատճառով, որտեվ նոր իշխանությունը ունենալով բավականին լայն հանրային աջակցություն բավարարվում էր սոցիալական ցանցերում եւ տարբեր արցանցային հարթակներում իր հնարավորություններից եւ mainstream լրատվամիջոցների անդիմադիր լինելը այդքան չէր մտահոգում իշխանություններին եւ մենք շատ լավ հիշում ենք որ առաջին ամիսներին հեղափոխությունից հետո առանձնապես հետաքրություն չկար օրենսդրությունը փոխելու կամ այդ ուղղությամբ ինչ որ քաղաքականություն մշակելու։ Հետագայում իրավիճակը փոխվեց եւ այդ իրավիճակին համահունչ նաեւ քայլեր սկսեցին կիրառել իշխանության ներկայացուցիչները փորձելով նաեւ ձեռք բերել որոշակի ազդեցություն նաեւ ավանդական լրատվամիջոցների վրա, այլ ոչ թե սոցիալական ցանցերի եւ այսօր մենք կարող ենք ունենալ կարող ենք ասել որ ունենք անկայուն հավասարակշռություն, անկայուն բալանս, բայց այդ երկու բևեռների լրատվամիջոցներում, որոնք ներկայացնում են իշխանությունը եւ անդիմությունը, մենք ունենք բավականին սուր եւ ես կասեի անդուր պայքար եւ փաստորեն այն լրատվամիջոցները, որոնց կարելի էր չորրորդ իշխանությունը, այսինքն հասարակական կարծիքի գործիքը լինելու հավակնությունները ընդունել, նրանք շատ փոքր տեղ են զբաղեցնում մեր շուկայում։ Եվ իշխանությունը ունենալով բնականաբար որոշակի օրենսդրական եւ այլ լծակներ փորձում է բարելավել իր դիրքերը եւ հնարավորինս չեզոքացնել հակառակ ճամբարի ազդեցությունը եւ այսպես մեծ լայն դիրքերը լրատվական շուկայում եւ ես հենց դրանով եմ պայմանավորվում մոտավորապես անցած տարվա սկզբից տարբեր նախաձեռնություններ լրատվամիջոցները կարգավորելու առումով, որում իշխանության տարբեր խմբեր, դա առանձին հարցը, որին ես մի փոքր ուշ կանդրադառնամ, փորձում են այդ ոչ բարենպաստ իրավիճակը լրատվական շուկայում իրենց օպտիմ փոխել դեմները ունենալով շատ կոնկրետ լրատվամիջոցներ եւ շատ կոնկրետ անձանց։ Համապատասխան, երբ այդ անձանց կամ լրատվամիջոցների կամ, չգիտեմ, այլ կառույցների դեմ ինչ որ միջոցներ են մշակվում, նրանք իրավիճակային եւ ռեակտիվ բնույթ ունեն, այսինքն որպես թիրախ նրանք տեսնում են շատ կոնկրետ մի դրսևորում եւ դրանից բխում է այն, որ նաեւ օրենսդրական նախաձեռնությունները նրանք շատ կոնկրետ օբյեկտի վրա են օբյեկտի դեմ են ուղված, քան ընդհանրապես իրենց հիմքում ունեն լրատվամիջոցների դաշտը արդյունավետ կարգավորելու նպատակ։ Եվ հաշվի առնելով, որ նաև այդ տարբեր նախաձեռնությունները, որոնք տարբեր խմբերից կամ հեղինակներից են գալում, նրանք շատ դեպքերում համապատասխանացված չեն, կոորդինացված չեն, շատ դեպքերում կարող են նույնիսկ հակասել իրար իրենց մտահղացման հիմքում, եւ դա բերում է նրան, որ մեզ մոտ ընդհանրապես մինչև հետ էլ առանձնապես քաղաքականությունը օրենսդրական ոլորտում մշակված չէր, բերում է այդ քաղաքականության լղոզման, այսինքն ընդհանուր տրամաբանություն, ընդհանուր ռազմավարություն եւ ընդհանուր պատկերացում, թե ինչ ենք մենք ունենալու վերջում լրատվամիջոցների հետ կապված օրենքների առումով, այդ պատկերացումը գոյություն չունի եւ դա շատ լուրջ մարտահրավեր է օրենքների որակի եւ արդյունավետության առումով։ Այստեղից ես ուղղակի վերջացնելով իմ խոսքը, ուզում եմ մի քանի կուզեք առաջարկություն դիտարկեք, կուզեք պատկերացում դիտարկեք, մի քանի շատ կոնկրետ մտքեր առաջարկեմ։ Առաջինը,
Եթե մենք չենք ուզում հայտնվենք մի ճահճում կապված օրենսդրական կարգավորման հետ, որից հետո շատ դժվար է դուրս լինելու դուրս գալ, անպայման ուշադրություն դարձնել կամ կենտրոնացնել նրա վրա, որպեսզի լինի կոնցեպտուալ մի փաստաթուղթ, որտեղ հստակ ներառվեն տարբեր ուղղություններով օրենսդրական նախաձեռնությունների հեռանկարները, հա, ինչպես ենք մենք պատկերացնում ընդհանրապես լրատվական շուկայի կարգավորումը, ինչպես ենք մենք պայքարում անցանկալի բովանդակության հետ, ինչպես ենք մենք պատկերացնում լրատվամիջոցների կողմից քաղաքակիրթ շուկայական, քաղաքակիրթ առևտրային հարաբերությունների ձևավորումը. Եվ այդ տարբեր խնդիրները պետք է մեկ կոնցեպցիայի մեջ լինեն, որպեսի ծառայեն ընդհանուր նպատակին. Երկրորդը, իհարկե շատ կարևոր է, որպեսի ավելի լայն համագործակցություն լինի օրենսդրի կառավարության և փորձագիտական հանրության միջև, որտեվ այդ կապը երբեք չի եղել արդյունավետ, բայց գոնե ֆորմալ առումով այն գոյություն ուներ, այսօր այն կարծես թե ընդհանրապես ուշադրությունից դուրս է եկել և իրականության մեջ շատ փոքր տեղ է զբաղեցնում։ Ես միայն շնորհակալություն կարող եմ հայտնել Արթուր Հովանեսյանին, որ գոնե իր հետ կապված նախաձեռնությունները քննարկվում են փորձագիտական հանրության հետ, բայց մենք ունենք օրենսդրական ակտիվ գործնեությամբ կամ օրինաստեղծ ակտիվ գործնեությամբ զբաղվող այլ խմբեր իշխանության շրջանակներում, որոնք բացարձակապես նույնիսկ չեն էլ տեսնում, որ գոյություն ունի, կամ չեն ուզում ճանաչել, որ գոյություն ունի Հայաստանում այդ ոլորտում փորձագիտական ինչ-որ շրջանակներ։ Եվ հաջորդը, իհարկե, չշտապել օրենքների ընդունման հարցում և չպայմանավորվել այդ շտապողականությունը կամ ավելի շուտ չբացատրել այդ շտապողականությամբ ցանկության բացակայությունը միջազգային կառույցների հետ օրենսդրական նախաձեռնությունները քննարկելու և փորձագիտական կարծիք ստանալու առումով։ Դա նույնպես շատ կարևոր է, որտեվ եթե մենք խոսում ենք ընդհանրապես կոնցեպտուալ մոտեցման մասին, ապա միջազգային փորձագիտական դաշտում կան արդեն ձևավորված կոնցեպտուալ մոտեցումներ, և մենք չենք կարող շատ շեղվել նրանից, որտեվ լավ-վատ ամեն դեպքում այդ նույն կոնցեպցիաների մեջ էին մեր օրենսդրական բոլոր զարգացումները, որքան էլ շեղումներ լինեն։ Եվ եթե մենք այդ ընդհանուր եվրոպական, ասենք պայմանականորեն, եվրոպական կոնցեպտուալ մոտեցումներից, եվրոպական մոդելներից շատ շեղվենք, անխուսափելի կլինի նաև խառնաշփոթը մեզ մոտ։ Այնպես որ պետք չէ շտապել և պետք չէ ժամանակ խնայել, և ամեն դեպքում այդ միջազգային փորձագիտական կարծիքը ցանկացած օրենսդրական նախաձեռնության վերաբերյալ ստանալ, մանավանդ որ շտապողականությունը, նույնիսկ եթե նեղ քաղաքական շահերը հաշվի առնելով, դժվար թե իր արդյունքները տա Հայաստանում, որտեղ ուզենք թե չուզենք, վաղ թե ուշ այս կամ այն օրենքի կարգավորման դաշտի հետ կապված վեճերը նրանք հայտնվելու են դատարանում։ Իսկ մենք շատ լավ հասկանում ենք, որ Հայաստանում այնպիսի իրավիճակ է, որ դատարանները այլևս լավ է, թե վատ է, դա առանձին քաղաքական գնահատականների հարց կարող է լինել, բայց այսօր ի տարբերություն մինչև 2018-ը եղած ժամանակաշրջանի, ինքը հնազանդորեն չի ենթարկվելու այն մոտեցումներին, որոնք ձևավորում են գործադիր և օրենսդիր իշխանությունում։ Այսինքն, այն թիրախային նպատակները, որոնք կարող են հետապնդվել այս կամ այն իշխանական խմբավորման կողմից, բոլորովին պարտադիր չէ, որ իրենց նպատակին կամ իրենց մտահղացմանը կծառայեն։ Այնպես որ պետք չի շտապել, ավելի հանգիստ և ավելի հետևողական և սոլիդ է պետք մոտենալ այս բոլոր հարցերին։ Եվ իհարկե, եթե մենք ուզում ենք, որպեսի մեր լրատվական դաշտը նաև որակապես փոխվի,
ուզենք թե չուզենք դա պիտի նաև ուղեկցվի քաղաքական մշակույթի զարգացման եւ դրան ավելի մեծ ուշադրություն դարձնելու ջանքերով եւ կարծում եմ այստեղ պետք է իրատեսորեն գնահատենք որ առանց դրա մենք լրատվական դաշտի այս բավականին անդուր վիճակը դժվար թե կարողանանք փոխել։ Շնորհակալություն, եթե շատ երկար խոսեցի կներեք։ Շնորհակալություն Բարիս, երկար չէ, մանավանդ որ բազմաթիվ այսպես հարցեր առաջ եկան, նույն հայեցակարգային հարցերը, համագործակցության հարցերը, որը որ մեր քննարկման ժամանակ արդեն երկրորդ փուլում կարծում եմ որ արդյունավազն Արթուր Հովանեսյանի հետ, պատգամավորի հետ մենք կսարքենք քննարկման առարկա այս ամենը։ Եվ քանի որ մենք զարգողական կազմակերպությունները հիմնականում այս օրենսդրական նախաձեռնությունները քննարկելիս կամ մեր ալտերնատիվ առաջարկները պատրաստելիս աշխատում ենք Արաղ Ղազարյանի եւ իր թիմի հետ։ Ես խնդրել եմ, որպեսզի պարոն Ղազարյանը ներկայացնի մեր տեսակետները, նաեւ ինքը որպես փորձագետ իրավաբան գնահատի, թե այս առաջարկությունները որքանով են համապատասխանում նույն միջազգային նորմերին եւ չափանիշներին, որքանով են անհրաժեշտ հայաստանյան օրենսդրական դաշտում եւ առհասարակ ծառայում են արդյոք իրենց նպատակներին։ Այս բոլոր հարցերի վերաբերյալ խոսի Արաղ Ղազարյանը, խնդրեմ։ Շնորհակալություն։ Մեր կարծիքը արտահայտվել է համատեղ ՏՎԽ-ի տեղեկատվական վեճերի խորհրդի կարծեն վերջին որոշման մեջ, դա մեր գործընկերների հետ միասին համատեղ կարծիք էր, ես կներկայացնեմ այդ կարծիքը համառոտ, ամենակարևոր կետերը։ Նախ ինչ վերաբերում է գլխավոր դատախարության նախաձեռնությանը քրեական օրենսգրքի 317 պրիմ հոդվածում ավելացնելու համար վիրավորանքի զրպարտության քրեականացումը բացառապես այստեղ սահմանված է որպես հանրային ծառայության մեջ գտնվող անձանց նկատմամբ, մենք մի քիչ կոշտ գնահատական տվեցինք, անվանեցինք սա այլաբանորեն իրավական անախրոնիզմ, այն իմաստով, որ արդեն առնվազն 15 տարի է, որ Եվրոպայի խորհրդի տարածքում նման նորմերը վերացել են կամ վերանում են, այն իմաստով, որ կամ պետք է մասնակի քրեականացնել վիրավորանք զրպարտությունը բոլորի առնչությամբ, յուրաքանչյուր ոք, կամ էլ չքրեականացնել միայն պաշտոնատար անձանց մասով, որովհետև ստացվում է տարբերակված վերաբերմունքը նախընտրական է, երկրորդ էապես նվազեցնում է լրագրողական ազատությունները, եւ այնքան են բոլորը հետևել եւ հետևում են այս նորմին, որ սա դարձել է եվրոպական հասարակական կարգ։ Այսինքն դուք երևի չգտնեք որևէ եվրոպական երկիր, Եվրոպայի խորհրդի երկիր, որը քրեականացնի միայն պաշտոնատար անձանց նկատմամբ վիրավորանքի զրպարտությունը։ Ուստի, եթե կա այսպիսի ցանկություն կամ հասարակական պահանջ, հասարակական սուրբ պահանջ մասամբ քրեականացնելու վիրավորանք զրպարտությունը, որը բոլոր դեպքերում չի առաջարկվում, ապա դա պետք է անել բոլորի առաջությամբ, այլ ոչ թե միայն հանրային ծառայության մեջ գտնվող անձանց առաջությամբ։ Սա շատ մեծ հավանականություն ունի հակասամանդրական ճանաչվելու, որովհետև ինքը հակասում է եվրոպական կարգին, իսկ եթե ինչ-ինչ պատճառներով չճանաչվի հակասամանդրական, ապա եվրոպական դատան, եթե գանգատ ուղարկվի, եվրոպական դատան դրան կտա առաջնահերթություն և մոտավորապես մեկ տարվա ընթացքում վճիռ կայացնի, կամ էլ ոչ թե իրավական պատուհանով, այլ քաղաքական պատուհանով, ասենք օրինակ ՊԱՍԵ-ի որևէ արտահերթ նիստում ընդգրկվի, կամ Եվրոպայի խորհրդի այլ մարմինները, քաղաքական մարմինները Հայաստանին ուղերձ ցղեն, հորդորելով ձերբազատվել այս նորմից, որովհետև նման բան արդեն եղել է, մենք ինչու սահմանեցինք անախորից, որովհետև 2005-6 թվականին այն ժամանակ ազգային ժողովի նախագահ, կարծում Արթուր Բաղդասյանն էր, նամակ ստացավ ԵՀԿ-ից, իսկ ազատ խոսքը ԵՀԿ-ի կարևոր
ուղություններից մեկն է հորդորելով Հայաստանին ապաքրեականացնել նախկինում կարծեմ 135-136 հոդվածներն էին, որը Հայաստանը արեց մի կար ժամանակ հետո, իսկ 2010 թվականին արդեն մենք ամբողջությամբ ունեցանք ապաքրեականացում, որը համարվեց խոշոր ձեռքբերում։ Այո, հնչել են կարծիքներ, որ գուցե տեխնոլոգիաների փոփոխությամբ պայմանավորված պետք է մտածել մասամբ քրեականացնելու մասին, ինչպես եվրոպական շատ երկրներ, բայց ոչ այս կերպ, որովհետև սա միանգամից խոցելի է դարձնում Հայաստանը միջազգային հարթակներում որպես ազատ խոսքի երկիր, իսկ դուք գիտեք, որ Հայաստանի դիրքերը բարելավել էր նկատելիորեն, իսկ հենց այս նորմի ընդունելը միանգամից Հայաստան հետ է տանելու և Հայաստանը համարվել է ոչ ազատ երկիր կամ կիսաազատ երկիր, համենայնպես իր տեղը այդ վերջին 10 տարվա ընթացքում ապաքրեականացման արդյունքում անմիջապես զիջելու և հետընթաց ելնելու, մի խոսքով սա երկրի հեղինակության վրա միանշանակ ազդելու է։ Այսինքն գուցե այս հոդվածով մի քանի հոգու նկատմամբ քրեական հետապնդում իրականացվի, բայց երկրի վրա դա շատ ավելի թանկ կնստի։ Իհարկե մեր մտահոգությունը նախ եւ առաջ անհատական ազատություններն են, այլ ոչ թե երկրի հեղինակությունը, բայց որպես քաղաքացի մեզ մտահոգում է նաև երկրի հեղինակությունը որպես այդպիսի։ Հաջորդը, որի մասին ՏՎԽ-ն արտահայտվեց եւ իմ գործընկերները նույնպես, դա արդեն այստեղ քրեական օրենսգրքում առաջարկող 226 պրիմ 3 եւ 4 հոդվածներն են, ուշացում դարձեք 226 հոդվածի կոնտեքստում է սարում, այսինքն ատելության խոսքի կոնտեքստում է արվում։ Այստեղ մենք որոշեցինք, որ խնդրահարույց է ընդհանրապես քրեականացնելը, այլ կերպ ասած բացարձակ արգելք սահմանելը կեղծանունից գաղտնի աղբյուրներից հոսող ինֆորմացիան։ Մենք գտնում ենք, որ նույնիսկ եթե ինֆորմացիան կեղծանվան միջոցով է կամ անանուն է, ի դեպ դա էլ դեռ պարզ չէ, ինչով է տարբերում կեղծանունը անանուն աղբյուրից որպես երևույթ, կուզենայինք լսել հեղինակների կողմից բացատրություն, որպես երևույթ, ոչ թե իմ կարծիքով, որպես երևույթ, նույն բանը անանուն աղբյուր թե կեղծանուն։ Ես ինքս դատական գործեր եմ ունեցել, ասենք Blog News-ի դեմ, որը օգտվել էր Մայր Հայաստան, շատերիս քաչ հայտնի Facebook-ում աղբյուրից, կարծեմ առնվազն մի 5-6 հատ Մայր Հայաստան կա։ Այստեղցան անատական տվյալներ չունի, այստեղցան դա անանուն աղբյուր է։ Միևնույն ժամանակ այն բոլոր տվյալները, որ այնտեղ կա, լոգո եւ այլն, դա կեղծանուն կարելի ասել։ Իմ կարծիքով նույնական է որպես երևույթ, բայց կուզենայինք լսել այդ որևէ բացատրական մեկնաբանություն դրա վերաբերյալ։ Բոլոր դեպքերում ՏՎԽ-ի որոշման մեջ մենք վկայակոչել ենք ՄԱԿ-ի ազատ խոսքի վերաբերյալ մարդու իրավունքների հանձնակատարի 2015 թվականի ծավալուն եւ համապարփակ եւ կեսկասնավ խորուն զեկույցը, որը վերաբերում է հենց անանուն աղբյուրներին, որում հիմնական գաղափարը այն էր, որ հասարակությունը պետք է իրավունք ունենա շարունակել օգտվելու անանուն կամ կեղծ անուն աղբյուրներից, նույնիսկ եթե այդ աղբյուրներից հորդում է անբարյացակամ, ավելին քան անբարյացակամ, վուլգար եւ այլ տեսակի խոսք, բացառությամբ իհարկե, եթե դա ատելության խոսք չէ։ Ինչու, որովհետեւ նույնիսկ եթե կեղծ անունից հոսում է խոսք, որը ցնցում անանգսուն է պատճառում եւ այլն, այդ ու նաեւ հասարակությանը, միևնույն ժամանակ դա կարող ենալ հասարակական արժեք, հանրային արժեք։ Եթե բայց առաջարկվում է եւ ՄԵԴ-ի նախադեպերով այդ գաղափարը նույնպես կա, ի դեպ ՄԵԴ-ը նույնպես նախադեպ ունի, որ վուլգար խոսքը նույնպես պաշտպանվող խոսք է։ Ինչեւ առաջարկվում է ոչ թե նման աղբյուրներից հոսող խոսքի նկատմամբ բացարձակ արգելք սահմանել քրեական նորմով, այլ թույլ տալ, որ այդ խոսքը ապրի, հորդի, ծավալվի եւ այնտեղ երբ որ խնդիրներ լինի, նոր արդեն կիրառել կարգավորումներ փոխհավասարակշռության դաշտում, փորձելով փոխհավասարակշռել հանրային շահը եւ անհատական շահերը։ Միջդեռ եթե մենք քրեականացնում ենք այս աղբյուրների գոյությունը ինքնին, դրանով թույլ չենք տալի, որ այս խոսքը ապրի, ծավալվի, նույնիսկ եթե դա հանրությանը ցնցումների մեջ է դնում։ Հաջորդը, նույն կերպ 1087 պրիմ հոդվածի 6-րդ մասը, մեր հայտնի հոդվածի 6-րդ մասը, դա ինֆորմացիայի վերարտադրման բարեխղճորեն վերարտադրելու այդ կարգավորման մեջ նույնպես այդ կարգավորումը փաստորեն անօրինական դարձնելն է, եթե
informațian verarta drumme kechțanun, ete ahpiră kechțanun. Goițun îl reagă unii șat care vor pașpanuțun, barehich verarta druțun, cam barehich mecna bansna, al cât fair comments, vor tule tale steuțan dragrogin schalvel. Baiți ete, s-a încățat ail ans, nu în informația, nu în chep că era parachet. Այսինքն եթե լրագրողը օգտվում է կեղծանունից եւ պարզում է որ այդ ինֆորմացիան վիրավորական զրպարտություն է, բնականաբար լրագրողը ռիսկը վերցնում է իր վրա։ Այսինքն մենք այդ կարգառումը դատաներում ունենք եւ ես էլ ունեցել եմ դատական գործ, եթե լրատվամիջոցը օգտվել է կեղծանունից, ինչպես Blog News-ը օգտվում էր Մայր Հայաստանից, ապա այստեղ սուբյեկտը պատասխանության դառնում է հենց Blog News-ը, այսինքն միևնույն է պատասխանության սուբյեկտ կա։ Էլ ինչու անկնել կեղծանվան հետևից փորձել պարզել թե ով է նա, եթե միևնույն է կա պատասխանատու անձ։ Եվ ի վերջո մենք ասենք մեր նպատակին այն ինֆորմացիան, որ Blog News-ը հրապարակել էր, այդ ինֆորմացիան հանվեց, այսօր էլ այդ կայքից հանված է։ Այսինքն եթե հնարավորություն կա այդ անօրինական կոնտենտի բովանդակությանը պայքարելու, ինչու թույլ չտալ, որ այդ բովանդակությունը կրկին վերարտադրման եղանակով շարունակի ապրել, հոսել, եւ նա եւ արդեն երբ որ նա տարածվում է այդ դաշտում, եթե խնդիր է առաջացնում կոնկրետ գործերով լուծում տալ, կրկին հիմնական գաղափարը այն է, որ նույնիսկ կեղծանունից բխող ինֆորմացիան իր մեջ կարող է պարունակել հասարակական նշանակության ինֆորմացիոն արժեք։ Ի վերջո, ինչպես Աշոտի հետ մենք քննարկել ենք մեր պատմությանը հետընթաց հայտնելով, մենք տեսնում ենք, որ մեր շատ գրողներ, բանաստեղծներ օգտվել են կեղծանունից, ինչու որպեսի հանկարծ ասենք ցարական Ռուսաստանում կամ Օսմանյան Թուրքիայում հետապնդումների չենթարկվեն։ Նույն բանն էլ մոտավորապես այսօր Եվրոպայի խորհուրդն է ասում, անանունությունը կամ կեղծանուն դա հասարակական արժեք է, դրա միջոցով խոսքը ազատ կերպով ծավալվում է, որովհետև անձը վստահ է, որ հետապնդումների չի ենթարկվի։ Ի վերջո կեղծանունից օգտվելը բախվում է նաև լրագրողական մեկ այլ ազատությանը, դա իր աղբյուրների գաղտնիությունն է։ Այսինքն եթե լրագրողը օգտվում է կեղծանունից, բայց գիտի թե կեղծանվան հետևը ով է թաքնված, միևնույն է լրագրողին չի կարելի այդ պահանջը ներկայացնել, թե բացահայտի քո կեղծանունը։ Ինչ վերաբերում է վարչական իրավախախտի մասին օրենսգրքում այս 172 հոդվածը, սա մոնսրացման վաղուց մոռացված ճշմարտությունը 2024 թվականներին վարչական կալանքների այդ համատարած կիրառության ժամանակ այս 172 հոդվածը շատ մեծ դերակատարում ուներ, սա մանր խուլիգանության հոդվածն է, հիմա վերադառնում է փաստորեն, բայց նոր տեսքով, հայոյանքը զսպելու տեսքով, այո, կա հասարակական սուրբ պահանջ կա, մենք չենք հերքում, հասարակական սուրբ պահանջ կա հանրային միջավայրում հայոյանքների դեմ պայքարելու, ոչ թե քրեայիրավական մեթոդներով, որը կարող է շատ կոշտ ունել, այլ վարչայիրավական մեթոդներով, բայց պրակտիկայում այս հոդվածը չի կարող շատ կիրառվել, որովհետև Facebook-ը լի է հայոյանքներով, ի վերջո դժվար է որոշել, թե ինչ է հայոյանքը, հայոյանքը պարտադիր չէ, որ սեռական բնույթի հայոյանք լինի, և հետո նույն ինքը երկրորդատանն է ասել, որ սոցիալական ցանցերում այդ կոմենտների դաշտը դա այնպիսի մի դաշտ է, որտեղ տիրում է ցածրաոչ, ցածրաճաշակ խոսքը, և հենց դրանով էլ նա հասարակական վտանգ չի ներկայացնում։ Այսինքն մի հետաքրքիր կարծիք է արտահայտել։ Ուստի արժե, այո, որոշ դեպքերում կարծում եմ, եթե խորանանք անձի սուբյեկտիվ դիտավորության մեջ, այո, այս հոդվածը կարող է նշանակություն ունենալ, բայց ես չեմ ասում, որ միանշանակ սա անիրավաճապ է, բայց կիրառության ոլորտում սա կարող է վտանգել ազատ խոսքը, եթե օգտագործվի լրատվամիջոցների դեմ, որ իրենք տարածում են հայոյանքներ, բայց նույնիսկ հայոյանքը իր մեջ կարող է ինֆորմացիոն արժեք պարունակել։ Ուստի լավ կլներ նույնպես սա թողնել փոխհավասարակշռման տիրույթում, կարգավորման դաշտում, կամ էլ եթե այս հոդվածը պետք է կիրառվի, ապա շատ զգուշորեն, որ ինֆորմացիայի ազատ հոսքը դրանից չտուժի։ Եվ վերջում ուզեմ նշել մեկ նախաձեռնության մասին, որը դրական է, նոր ես տեսա, մեր լրագրողների շատ սիրելի 164 հոդվածը քրեական օրենսգրքի բարեփոխվում է, ըստ որի այնտեղ միայն մեկ բառը առաջարկվում փոխել, որը էապես մեծացնում է լրագրողի պաշտպանությունը, դա որակյալ հատկանիշն է, եթե լրագրողի նկատմամբ ոտնցկությունը ուղղված է նրա անձի առողջության
նկատմամբ վտանգավոր գործողություններ, այստեղ առաջարկվում է երրորդ մասում առաջին և երկրորդ բառերը փոխարինել առաջին կամ երկրորդ բառը։ Դա նշանակում է 164-ի առաջին և երկրորդ մասերը առանձին-առանձին, յուրաքանչյուր առանձին, ոչ թե միասին, արդեն իսկ կարող են կիրառություն ունենալ, եթե բռնությամբ է լրագրողի բռնությունը լրագրողի նկատմամբ կիրառում, դա մեծացնում է առավել լրագրողի պաշտպանությունը, սա իհարկե գովելի նախաձեռնություն է։ Ավարտելով, ես մեր հիմնական թեզը ներկայացնեմ, դա Եվրոպայի խորհրդից ենք վերցրել այդ թեզը։ Ցանկացած կարգավորում պետք է այնպես անել, որ ինֆորմացիայի ազատ հոսքը, նույնիսկ անբարյացակամորեն ընդունվող ազատ հոսքը չնեղացնի, չդանդաղեցնի։ Եթե որևէ կարգավորում սպառնում է այդ ազատ հոսքին, նշանակում է դա անհրաժեշտ չէ ժողովրդավարական հասարակությունը։ Այսքանը, շնորհակալություն, կներեք, որ էլի երկար խոսեցի։ Շնորհակալություն, ես կարծում եմ, որ Արթուր Հովհաննեսյանին հնարավորություն մենք դեռ կտանք անանուն և կեղծանուն այդ եզրույթների համատության համար և այսպես մանրամասն բացատրելու, թե ինչ են իրենք հասկանում դրանց տակ, բայց ես կուզենայի, որ պարոն Ղազարյանը մեզ այլ մի հարցի պատասխաններ, նախքան մյուս զեկույցը անցնելը, պարոն Հովհաննեսյանը ասաց, որ այս մեր վերջին քննարկումից հետո իրենք փոխել են անանուն աղբյուրը և հիմա օրենքի նախագծում չնույնականացվող աղբյուր հաստատությունն է կիրառվում, և այս առումով շատ կարևոր է նաև ձեր տեսակետը, թե անանունի ու չնույնականացվողի մեջ ինչքանով է տարբերությունը զուտ այսպես իրավաբանական տեսանկյունից։ Մակեց ասել, դժվանում եմ պատասխանել, որովհետև մենք ոչ դոկտրինալ մեկնաբանություն ունենք, ոչ էլ ունենք որևէ դատական պրակտիկա անանուն, կեղծանուն կամ չնույնականացվող։ Քրեա իրավական տիրություն ես կարող եմ ասել, ու կարելի է քրեա օպերատիվ հետախուզական միջոցառումներով պարզել չնույնականացվող աղբյուրի հետևում ով է կանգնած, ասենք IP հասցեն, և դա անում է ոստիկանությունը, բայց մենք հիմնականում գտնվում ենք ոչ թե քրեա իրավական, այլ հենց քաղաքացիական իրավական կամ վարչական իրավական հարցում, որտեղ ոստիկանությունը մուտք չունի։ Հետևաբար այս առումով նույնիսկ իրավաբանություններ զարգացած չէ, բայց նույնիսկ հասարակ տրամաբանությամբ, եթե մոտենանք, մենք ունենք անոնիմուս հասկացությունը, որը սոցիալական արժեք է, նույնիսկ այդ հայտնի դիմակը, չէ, անոնիմուսի, դա սոցիալական բողոքի ոնց որ սիմվոլներից մեկն է, դա ժողովրդավարական կառավարման այս հանրային իրավունքի սիմվոլներից մեկն է, անձը պետք է որպեսի կարողանա վարչական ապարատի դեմ պայքարել, պետություն և մարդ այս պայմանագիրը որպեսի գործի, նա կարիք ունի պաշտպանության, և պաշտպանության մեղանակներից մեկը անոնիմուսն է, անանուն լինելը։ Հիմա արդյոք բովանդակային առումով, ասենք դրա իրավական մեկնաբանությամբ կամ դրա իրավական հետևանքով կա տարբերություն կեղծանվան, չնույնականացվող կամ անանուն աղբյուրի միջև, դժվանում եմ պատասխանել։ Կան աղբյուրներ, ասենք օրինակ, ասենք Մայր Հայաստանը, որը կարող է ատելության խոս տարածել, դա չնույնականացվող աղբյուր է, ես դատանում չէի կարողանում հիմնավորել, թե ով է դրա հետևը կանգնած, որ որպես սուբյեկտ ներգրավեմ դատարանում, և նա ատելության խոսք է տարածում, և այստեղ ոստիկանություն պետք է դիմեին, բայց նա կարող է լինել միևնույն ժամանակ կեղծանվամբ հանդես գալ, որտեղ կա անատական տվյալ, բայց միևնույն է այդ անատական տվյալը կեղծ է։ Ասենք օրինակ, նույն մենք ունենք օրենք, որտեղ կեղծանուն ունենալը պետության կողմից խրախուսվում է, դա ազդարարի մասին օրենքն է, և նույնիսկ կա կայք, որտեղ ինքը պետությունն է նախաձեռնել այնպիսի էլեկտրոնային կառուցակարգ ստեղծել, այնտեղ գրվում է, եթե ուզում եք ձեր դիմում ուղարկել անանուն, ապա սեղմեք այս կոճակը, և ձեր անատական տվյալները չեն հրապարակվում, և նույնիսկ պետական մարմինը, որ ընդունում է ազդարի վերաբերած ձեր դիմումը, չգիտի, թե դուք ով եք։ Այսինքն, տեսեք, մենք ունենք մի
հարաբերություն, որը ի դեպ հանրային իրավարաբերություն է, քաղաքացի եւ հասարակություն, բայց քաղաքացի իրավական էլ կարող լինել, որտեղ պետությունը խրախուսում է կեղծանուն, անանուն հանդես գալը։ Մենք ունենք քրեայիրավական տիրություն վկայի պաշտպանության մի ամբողջ ծրագիր, որտեղ կարող է կեղծվել քրեական գործում առանցքային վկայի անունը, ազգանունը, հասցեն, հերոսյան, բոլոր անհատական տվյալները, որպեսզի վկան ցուցմունք տա դատարանում, եւ վկան կարող է դատարան ցուցմունք տալ դիմակով, շղաշով, նույնիսկ պրակտիկայում ընդունված է հերոսով ձայնը փոխած։ Ես ինքս մասնակցել եմ այդպիսի բազմաթիվ միջոցառումների, այնքանով որ վկայի կամ օպերատիվ գործակալի անձնական տվյալները չբացահայտվեն, եւ դա արժեք է, դա օգնում է մեղադրող կողմին պայքարելու անձավորության դեմ, որովհետեւ վկան առանցքային վկա է։ Նույնքեր այդ վկան կարող է օգնել մեղադրյալին իր մեղադրանքից պաշտպանվելու իրավունքի իրականացնել։ Հա, տեսնում եք, երկու հարթություն ունենք, որտեղ խրախուսվում է եւ կառուցակարգեր է մշակվում պետության կողմից անանունությունը, կեղծանուն լինելը եւ չնույնականացվող աղբյուրը, թե վերջին դեպքում ի վերջո նույնականացվում, որտեղ դատավորը ստուգում է անձի տվյալները։ Բայց դրա համար ես դժվանում եմ, պարոն Մելիքյան, պատասխանել ձեր հարցին, թե ինչ տարբերություն չնույնականացվող եւ կեղծանուն միջեւ։ Դրանց բոլորի նպատակ այն է, որ անձը մնա գաղտնի, եթե վերջին հաշվում նա չնույնականացվող է։ Բայց քրեայիրավական տիրությունը կրկնում ի վերջո մեթոդներ կա, որտեղ կարելի է նույնականացնել, ուղղակի այնտեղ իհարկե անձնական տիրույթի շատ խորը մուտք լինելու արդյունքում։ Ապես որ դժվար եմ պատասխան ձեր հարցին, թե երկար խոսեցի։ Շնորհակալություն։ Եվ քննարկումը սկսելուց առաջ իհարկե ես ուզում եմ խոսքը տրամադրել մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի ներկայացուցիչին, որովհետև այս բոլոր գործընթացներում նաև շատ ակտիվ է եղել մի գրասենյակը եւ այնտեղ էլ քննարկումներ են եղել, ավելի փորձագիտական շրջանակների հետ քննարկելուց հետո նաև ազգային ժողով է ուղարկվել եզրակացություն եւ դրա մասին պարոն Հովանեսյանը ասաց։ Կարծում եմ, որ շատ կարևոր է ՄԻՊ-ի ինստիտուտի դիրքորոշումը այս գործընթացներում, եւ հիմա ես ուզում եմ խոսքը տրամադրել Մայոր Ախիրոբյանին, ինչպես ես արդեն ասացի, նա ՄԻՊ աշխատակազմի կրթական եւ հետազոտական կենտրոնի ղեկավարն է։ Խնդրեմ։ Պարոն Մելիքյան, շնորհակալություն։ Նախ նաև շնորհակալություն եմ հայտնում մասնակցության հնարավորության համար, քանի որ կարծիքի արտահայտման ազատության և մամուլի ազատության հարցերը Պաշտպանի ինստիտուտի օմբուդսմանական հաստատության համար պարբերական շարունակական մշտադիտարկման առարկա են, և սա մի քանի գործոններով է պայմանավորված։ Նախ և առաջ, կարծիքի արտահայտման ազատությունը, մամուլի ազատությունը, մամուլի ներկայացուցիչների մասնագիտական, այսպես օրինական գործունեությունը անխոչընդոտ երկրի ժողովրդավարացման աստիճանը կանխորոշող գործոն են, և դրանից զատ կարծիքի արտահայտման ազատությունը իր հերթին մի շարք այլ հիմնարար իրավունքների և հաստատությունների իրացման երաշխիք է։ Եվ մեր դիտարկման, անմիջական դիտարկման առարկա եղել է հատկապես վերջին ժամանակահատվածում այն օրենսդրական նախաձեռնությունների և դրանց հիմա վրա նաև իրավակի առման հետ կապված հարցերը, որոնք որ ուղղակիորեն թիրախավորել են կարծիքի արտահայտման ազատությունը, սկսած երկրում արտակարգ դրության հայտարարման պահից, այսինքն 2020 թվականի մարտի 16-ից, երբ մարդու իրավունքների և ազատությունների մի շարք սահմանափակումներ մտցվեցին երկրում, դրանից անմասն չմնաց նաև կարծիքի արտահայտման ազատությունը։ Եվ ես շատ այսպես ընդհանրական սխեմատի կփորձեմ առադառնալ այդ պահից սկսած ինչ օրենսդրական փոփոխություններ են եղել, որոնք մեր աշխատակազմում, այսպես ասեմ, մարդու իրավունքների տեսանկյունից փորձագիտական փորձականության են ենթարկվել և նաև ներկայացվել է պաշտպանի աշխատակազմի դիտարկումներն ու մտահոգությունները։ Մենք ունեցել ենք նաև ռազմական դրության հիմքով սահմանափակումներ և կոնկրետ կարծիքի արտահայտման ազատության մասով խնդիր դիտարկել ենք մանկամ սահմանադրայական հարթությունում, այսինքն հաշվի առնելով իրավունքին անհամաչափ միջամտության և իրավական որոշակյության հարցերը սահմանադրական դատարան դիմում ենք հասցեագրել։
ընդ որում իրավական անվտանգությունից ելնելով սահմանադրական դատարանում թերևս այդ գործը դեռևս ընթացիկ քննարկման փուլում է, բայց դատարանը կասեցրել էր այդ դրույթների կիրառությունը։ Այս նախագծերի նաև դրան հաջորդող մյուս նախաձեռնությունները, որոնց նաև գործընկերներս մասամբ անդրադարձ կատարեցին, վիրավորանք զրպարտություն ինստիտուտների մասնակի քրեականացումների հետ կապված փորձերը, դա կլինեն հարային ծառայողների նկատմամբ վիրավորանք զրպարտությունը, դա կլինի տուգանքների հետ կապված այսպես շեմերի բարձացումը եւ քրեական մեղադրանք հասկացության հետ դրանց առնչությունը, դա կլինի նաեւ այս վերջին փոփոխությունը, օրենսդրական նախաձեռնությունը կեղծանուն հաշիվների միջոցով տեղեկատվության տարածման կամ զրպարտության վիրավորանքի, այսինքն այս բոլոր օրենսդրական նախաձեռնությունները ըստ իրենց ժամանակագրական հաջորդականության մեր աշխատակազմ ներկայացրել են կարծիքի եւ սա մեզ հնարավորություն է տալիս նաեւ որոշակի, այսպես ասեմ, ներկայացնելով այդ օրենսդրական փոփոխությունների փուլային նկարագիրը տալով, նաև վերհանել այն ընդհանրությունները, օրինաչափությունները, որոնք ընկած են այդ լուծումների հիմքում։ Ընդ որում այդ օրինաչափությունները հենց մտահոգիչ բնույթ են կրում, այսինքն իրենք մեր դիտարկմամբ ոչ իրավաչափ օրինաչափություններ են։ Այս բոլոր նախագծերի ընդհանուր միջև նաև վերջին նախաձեռնությունները բոլորի հիմնավորումների հիմքում ընկած է տեղեկատվական դաշտը մաքրելու կամ կես տեղեկատվության խոսքի աստիճան ոչ իրավաչափ դրսևորումների դեմ պայքարը։ Այսինքն մեզ հաշվով արտացոլում են այսպես ենթադրաբար իրավաչապային նպատակը, որ այստեղ խնդիրը հասարակության պատշաճ տեղեկատվության ապահովումն է, այստեղ խնդիրը կարծիքի արտահայտման իրավաչապ շրջանակների պաշտպանությունն է, դուրս մղելով դրա ոչ իրավաչապ դրսևորումները ընդհանուր հանրային դիսկուրսից, առցանց հարթակներում եւ նաեւ դրանից դուրս։ Բայց մեր դիտարկումները, մեր մտահոգությունները, որոնք նաեւ հետագայում գործնական կիրառության առումով ոչ միայն չփոփոխվեցին, այլև ամրապնդվեցին, ցույց տվեցին, որ կարծես թե մոտեցումը սկզբունքը ընտրված ճիշտ չէ, երբ խոսքը վերաբերում է մեդիա դաշտի կարգավորմանը, երբ խոսքը վերաբերում է կարծիքի արտահայտման ազատության կարգավորումներին, կարծես թե միայն մի ուղղություն է նախանշվում՝ արգելքների, սահմանափակումների ուղղությունը, որոնք ոչ միայն իրավաչափ նպատակին չեն ծառայում, այլև հակառակ այդ բացասական էֆեկտն են առաջ բերում անհամաչափ միջամտության իմաստով։ Եվ ինչու է այդպես, որովհետև սկսած արտակարգ դրության հիմքով այդ կառավարության որոշմամբ դրված սահմանափակումներին, դրան հաջորդիվ ռազմական դրության հիմքով սահմանափակումներին, այդ կարգավորումները իրենց պարունակում էին արժեքավորվող հասկացություններ։ Իրավական որոշակյության չափանիշին չբավարարող հասկացություններ, ինչպիսիք են օրինակ, հա, խուճապ առաջացնող, դրավտանք ստեղծող, այնուհետև դա փոխարինվեց ակնհայտ խուճապ առաջացնող, ակնհայտ վտանգ ստեղծող, ռազմական դրության հիմքով, որը սահմանադրական արդեն քննարկման առարկա դարձավ, խոսքը վերաբերում էր ամբողջ պետական համակարգի տիմ մարմինների եւ պաշտոնատար անձանց գործողությունները կասկածի տակ դնող կամ քննադատող տեղեկություններին, ընդ որում հետաքրքիր է, որ այդ գնահատողական եզրույթները չեն կապվում սխալ տեղեկատվության հետ, ապա տեղեկատվության հետ, եւ այդպիսով սահմանափակումների ծավալը, այսպես ակնհայտ անհամաչափ էին կարծիքի արտահայտման ազատությանը։ Առաջ են բերում մեդիա ներկայացուցիչների աշխատանքի հետ կապված խոչընդոտներ։ Համավարակի հետ կապված, հա, օրինակը բերեմ, որովհետև համավարակի կոവിഡ്ի պայմաններում տեղեկատվության մաչելիության խնդիրը, այդ կեղծ տեղեկատվական հոսքերը իբրև գործոն նաև վկայակոչվում են այն օրենսդրական նախաձեռնության հիմնավորումներում, որը որ վերաբերում է այդ քրեականացմանը, կեղծանուն հաշիվներով զրպարտության վիրավորանքի, այսինքն այս վերջին առավել թարմ օրենսդրական նախաձեռնությանը։ Այնտեղ հիմնավորման մեջ անադարձ է կատարվում այս խնդրին, որ համավարակի պայմաններում հանրային առողջության հետ կապված հարցերն են, որ պետք է որպես իրավական արժեք առաջ քաշվեն, երբ կեղծ տեղեկատվական հոսքերը ունեցել են անդառնալի հետևանքներ կանոնների պահպանման եւ այլն եւ այլն։ Մեր դիտանկյունը մի քիչ այլ է այն առումով, որ այո, խնդիրը կա եւ կարծես թե կեղծ տեղեկատվության, ապա տեղեկատվության
ատրնության խոսքի հետ կապված այդ ոչ իրավաչափ դրսևորումների հետ կապված փաստերը որևէ մեկը չի վիճարկում, այստեղ սկզբունքային տարբերությունը դրանց լուծումների մոտեցումների հարցում է եւ մեր համոզմամբ նաեւ թե պետությունը իր վրա ինչ պատասխանատվություն ինչ բեռ պիտի վերցնի։ Այս բոլոր փոփոխությունները վկայում են որ պետությունը որպես կարգավորիչ դեր գործառույթ ունեցող սուբյեկտ կարծես թե սահմանափակվում է միայն պատասխանատվության մեխանիզմների եւ արգելքների սահմանմամբ, այնինչ պետք է նկատել, որ դրանք թերևս պետք է իրավական համակարգում իրենց տեղը գտնեն ընդհանուր պրևենցիա եւ անհատական պրևենցիայի տեսանկյունից, այդ թվում քրեա իրավական կանխարգելման, բայց այստեղ չի դիտարկվում թե ի վերջո այդ երևույթների առաջացման թե պատճառներ, թե դրանց տարածման ինչ գործոններ են պայմանավորված եւ պետությունը մեծ հաշվով բացի սանկցիավորողից, բացի սահմանափակողից ինքն այն դերակատարն է, որը նաև պիտի կարգավորի, ինքն այն դերակատարն է, որը ի դեմս իր պետական պաշտոնատար անձանց եւ հանրային գործիչների սեփական վարկագծով պետք է այդ կանոններին հետեւի եւ օրինակ ծառայի։ Եվ հատկապես խոսքը վերաբերում է հենց առցանց դիրույթներում մեզ լսան ունեցող հանրային գործիչներին, այսինքն պատասխանատվության այստեղ բերը միայն կոնկրետ սահմանափակող արգելող դրույթներով չպետք է սահմանափակվի։ Մի շատ այսպես ընդունելի միջազգային ընդունելի սկզբունք կա, որը որ հենց տեղ է գտել մեդիա ազգության հարցերով միջազգային տարբեր մարմինների գնահատականներում, զեկույցներում, համաձայն որի, եթե պետությունը ցանկանում է պայքարել կեղծ տեղեկատվության դեմ, ապա տեղեկատվության եւ ատելության խոսքի, պետք է սկսել հենց իրենից։ Սա ինչ է նշանակում, որ հենց նման վարքագիծը, կարծիքի արտահայտման ազատության շեմի իջեցումը պետք է թույլ չտրվի հենց հանրային գործիչների, քաղաքական դերակատարություն ունեցող սուբյեկտների կողմից, եւ նաեւ երկրորդ հատվածը, երբ խոսքը վերաբերում է նույն համավարակին, երբ խոսքը վերաբերում է ռազմական դրության պայմաններում հարցերին, մի այսպես գործոն կարևոր հաշվի չի առնվում, որ այդ ամեն ինչը առաջ չէր բերում հասարակական հանրային պահանջ ստանալու տեղեկատվություն։ Եթե կա այդ հանրային պահանջը, այդ հանրային պահանջը պետք է բավարարվի։ Եվ եթե դա չի բավարարվում ժամանակին դիարժեք դրված պաշտոնական տեղեկատվությամբ, այդ բացը կլրացվի չճշտված կեղծ ինֆորմացիայով։ Մենք այդ խնդիր դարկեցինք թե ռազմական դրության պայմաններում եւ թե արտակարգ դրության պայմաններում, եւ նույն լրատվամիջոցների մեր գործընկերները բարձրաձայնում են հարցը, որ կամ տարբեր աղբյուրներից պաշտոնական ստանում են ինֆորմացիաներ, որոնք որ ժամերի, օրերի միգուցե կտրվածքով փոփոխվում են, այսինքն համադրելի չեն, կամ իրենք իսկ չգիտեն, թե որ աղբյուրն է, որ այս պահին պետք է միասնական, հա, օղակը լինի աղբյուրը համավարակի հետ կապված ինֆորմացիայի ներկայացման։ Կամ դրանք տրամադրվում էին ոչ ժամանակին, այսինքն արդեն ժամանակավրեպ էր դառնում եւ մեծ հաշվով դրա արժեքը կորսվում էր։ Այ այստեղ է, որ նաեւ համակարգային առումով խնդիր կա, որ մոտեցումը ոչ թե ճնշել կամ փորձել արգելքների ճանապարհով լուծել ընդհանուր տեղեկատվական դաշտում առկա այս սև կետերը, որովհետեւ իրավական որոշակյության եւ օրենքի որակի հետ կապված խնդիրներ ունեցող նախաձեռնությունները ցույց են տալիս, որ հետագայում նաեւ դրանց կիրառությունը, որ իրենք չեն կարողանում ճիշտ թիրախավորել հենց այն սև կետերը, որոնք որ իրավաչափորեն այդ տվյալ նախաձեռնությունները նպատակ են հետապնդել։ Եվ պատահական չի, որ նույն համավարակի հետ կապված մամուլի ազատության այդ համարապակումները մի քանի օրվա տարբերությամբ փոփոխության ենթարկվեցին, այսինքն համարապակման ծավալը նեղացվեց, իսկ այնուհետև վերացվեց, կամ նույն ռազմական դրության հետ կապված իրենք կասեցվեցին, այսինքն դեռևս վերջնական որոշման բացակայության պայմաններում դատարանը տեսավ, սահմանադրական դատարանը գտավ իրավական անվտանգության հետ կապված խնդիրներ։ Եվ սրանք այդ մոտեցումներն են, որոնք որ կարծես թե ընկած են այս բոլոր նախաձեռնությունների հիմքում, եւ մեր դիտարկումը, որ օրենսդրական դաշտի կանոնակարգումը եւ նաեւ արդեն գործնականում պրակտիկայում փոփոխությունները կարծես թե ճիշտ հարթությունում չեն, ճիշտ թիրախավորմամբ չեն։ Եվ այստեղ առնվազն պետության դերակատարությունը միայն որպես սանկցիավորող
subiecte ce pet că vera peri. Hajort khumb փոփոխությունները շատ ես ընդհանրական հակիր, քանի որ այդ մասին խոսվեց վիրաբերանք զրպարտություն, ապա քրեականացում մենք ունեցել ենք տարիներ առաջ եւ սա կարծես թե մի քանի առանձին փոփոխություններով փորձեր էին արվում դրանց մասնակի վերել քրեայական դաշտ, բայց ընդ որում դրանից յուրաքանչյուրը մեր կողմից դիտարկվել է։ Վերջին նախաձեռնությունը այս պահին գտնվում է այսպես աշխատակազմի ուսումնասիրության փուլում, բայց արդեն իսկ որոշակի հարցեր, հարցադրումներ առնվազն առաջ է բերում, թե անհամաչափության տեսանկյունից, թե առհասարակ քրեականացման սոցիալական հիմնավորվածության այդ ընդունված պահանջը որքանով է բավարարում այն ձևակերպումներով, ինչը որ ներկայացված է նախագծում։ Հանրային ծառայողի հետ կապված վիրավորանք զրպարտություն պաշտպանի աշխատակազմը ևս ներկայացրել է սկզբունքային դիտարկումներ եւ նաեւ նշել, որ կարծես թե լրիվ հակառակ տրամաբանությունն է նախագծում հիմնավորվում, որ հանրային ծառայողի նկատմամբ իրավորանք զրպարտությունը պետք է քրեականացվի, սա միայն մասնավոր խնդիր չէ, այլ հանրային իրավական խնդիր է, հանրային շահի խնդիր է, քանի որ դա կապված է եւ դա հանցակազմում է որպես պայման նշվել, կապված է անձի կողմից իր ծառայողական պարտականությունների կատարման հետ։ Սա կարծես թե այն հակադարձ համեմատական այսպես հակադարձ ուղղվածության մոտեցումն է, ինչը որ առաջ է քաշում եվրոպական դատարանը, մասնավորապես այն դրամաբանությամբ, որ եթե հանրային գործչի մասին ենք խոսում, եթե խոսում ենք պաշտոնատար անձի մասին ոչ որպես մասնավոր սուբյեկտի, այլ վերջինիս հանրային գործունեությունն է, որ թիրախավորվում է, այստեղ վերջինիս ակնկալիքը իր նկատմամբ այդ կոշտ ցնցող խոսքի շատ ավելի շեմը նվազ է։ Իսկ մեզ մոտ ինչ է ստացվում, որ հանրային ծառայությունը, որը ընդգրկում է պետական կառավարման ամբողջ համակարգը, այսինքն հանրային ծառայությունը ներառում է պետական ծառայությունը, համայնքային ծառայությունը, առանձին մասնագիտացված ծառայությունները, ամբողջ պետական կառավարման սեկտորը իր ծառայողներով առավել պաշտպանված է, եթե իր աշխատանքին է վերաբերում, այն աշխատանքին, որը որ հանրային քննադատության առարկա պետք է լինի։ Այսինքն այստեղ անգամ օրենսդրական ձևակերպում եւ հիմնավորումներով դա է առաջ քաշում, որ խոսքը մասնավոր անձի պաշտպանության մասին չի, խոսքը հանրային հենց կարգավիճակի, հանրային ծառայողի կամ պաշտոնատար անձի կարգավիճակի պաշտպանվածության մասին է։ Անդրադառնալով նախագծին, որը որ նաև պարոն Հովանեսյանի հետ մենք արդեն ենք ունեցել քննարկելու, ես երկու նկատառում ասեմ, սանկցիաների մասով, այո, ի սկզբանե մենք նաև այն սկզբունքային մոտեցումն ենք առաջ քաշել, որ բացարձակ որոշակի սանկցիաները իրենք առաջ են բերում խնդիր եւ կարող են առաջ բերել նաև սահմանադրականության խնդիր, մենք նման մի հատ ընթացիկ դիմում ունենք հարկային օրենք սկրքի հետ կապված եւ այդ ոչ ճկուն մոտեցումը առնվազն խնդիրներ առաջացնում։ Տերմինի հետ կապված նույնականացվող եւ անանուն։ Ես նաեւ պարոն Ղազարյանի մեկնաբանություններն էլ հաշվի առնելով, ես ասեմ նաեւ այն նախապատմությունը կամ այն այսպես գիծը, որը որ առաջ էր քաշվել եւ ինչի նաեւ տերմինի փոփոխության հարց քննարկվեց, մենք կարծիքում ի սկզբանե մտահոգություն ենք հայտնել, որ սա անանուն աղբյուրի կամ աղբյուրը չբացահայտելու իմունիտետին կարող է վնասել եւ կիրառվել, եւ նախագծի հեղինակների այն հավաստումը, որ խոսքը ամենևին չի վերաբերում անանուն աղբյուրը օգտագործելով լրագրողի կողմից այդ աղբյուրը բացահայտելու պարտականությունը, տերմինի փոփոխությունը շփոթ չառաջացնելու նպատակ ուներ, բայց այդուհանդերձ, հա, անգամ լրամշակումների դեպքում մեկ սկզբունքային բան, որը մեր մտահոգությունները չի փարատում եւ սա կարծես թե քննարկումներով էլ պարզ դարձա, այստեղ չի թիրախավորվում տեղեկատվությունը իր բովանդակությամբ։ Այսինքն այստեղ նաև նախագծի հեղինակներն են նշում, որ խնդիրը ոչ այնքան ճնունականացվող աղբյուրների ով տարածվող տեղեկատվության հետագա տարածումը կանխելն է, այն տեղեկատվության, որը որ ենթադրվում է, հա, ոչ իրավաչափ, այսինքն այստեղ նույնիսկ չի թիրախավորվում խոսքը կեղծ տեղեկատվության մասին, խոսքը իրականությանը համապատասխանող տեղեկատվության մասին է, այստեղ թիրախավորվում է աղբյուրի անվանումը, այսինքն կարող է տեղեկատվությունը տարածվի, բայց չունենականացված աղբյուրը չպետք է վկայակոչվի իբրև աղբյուր։ Սա ընդհանուր տրամաբանությունը հաշվի առնելով, ելի մենք կարծում ենք, որ կամ ինքը նպատակին չի ծառայելու, կամ գործնականում ելի առաջ կբերի հատվածական կիրառության հետ կապված հարցեր, քանի որ բուն այսպես
թիրախավորման կամ կարգավորման օբյեկտ առարկան, այդուհանդերձ չի իր բնույթով պայմանավորված, իր կեղծ տեղեկատությամբ, չճշտված տեղեկատությամբ այլ աղբյուրն է։ Եզրույթների հետ կապված եւ նաեւ այն խնդիրը, որ գործընկերներս ներկայացրին, ընդհանուր քաղաքականություն եւ մոտեցումն է բացակայում, ստեղել նաեւ հատվածական եւ միմյանց հետ մասնակի համընկնող կամ չհամընկնող կարգավորումների հարցը, եւ դրան հետ թերևս վառ օրինակը չնույնականացված աղբյուր եւ կեղծանուն աղբյուր եզրույթներն են։ Կեղծանուն աղբյուրը գործածվում է այն քրեականացվող հոդվածների տրամաբանության մեջ, բայց եթե մենք նայում ենք սահմանումները, դրանք գրեթե նույնացվող սահմանումներ են, եթե մի դեպքում չնույնականացված աղբյուր ասելով այստեղ առաջին նախագծով նշվում է այն տվյալները, որոնք թաքցված են ընթերցողից, կեղծանուն աղբյուրը նշվում է այն դոմեինը եւ այլն, որի տվյալները հրապարակված չեն նույն աղբյուրում կամ հանրահայտ չեն։ Այսինքն մեծ հաշվով կարելի ենթադրել, որ նույն երևույթի մասն է խոսքը, բայց արդեն իսկ նույն օրենքի, նույն հոդվածի, նույն դրույթում այդ եզրույթների առանձին սահմանումը թերևս ընդհանուր կարելի դիտարկել որպես միասնական քաղաքականության հետ կապված խնդիրներ եւ հարցեր։ Կեղծանուն հաշիվներով զրպարտության վիրավորանքի մասով եւս կան մտահոգություններ, սկսած մեկ օրինակ բերեմ, հա, այնտեղ նշվում է կեղծ տեղեկատվության տարածումը կեղծանուն աղբյուրի միջոցով, որը վերաբերում է հանրային հետաքրքրության ներկայացնող հարցին։ Եթե հանցակազմում դա ներառվել է որպես քրեականացումը հիմնավորող պայման, այսինքն առարկի հանրային վտանգավորության շեմը բարձրացող պայման, ես կարծում եմ, որ հակառակ մոտեցումը այստեղ պետք է առնվազն քննարկվի։ Եթե կա հանրային հետաքրքրություն ներկայացնող հարց, միգուցե այստեղ հենց պետության պարտականությունն է այդ կեղծ տեղեկատվական հոսքերի բացը լրացնել կամ նման տեղեկատվական հոսքերի հնարավորություն չստեղծել, որովհետև հանրային հետաքրքրություն ներկայացնող հարցի կապակցությամբ պետք է լինի պատշաճ եւ ժամանակին դրամադրված տեղեկատվություն, եւ ոչ թե խնդիրը քննարկենք արդեն անհատական անձնական պատասխանատվության քրեաիրավական դիրույթում։ Եվ նաեւ պարոն Ղազարյանի ասացի հետ կապված, որ ատելության խոսքի կոնտեքստում էր, այստեղ զերուշարությունը կուզեմ նաեւ դարձնել ինքը քրեաիրավական դիրա, բայց ամեն դեպքում, հա, նախագծի հիմնավորումները ուղված են ըստ նաև ձևակերպումների անձի պատվի արժանապատվության պաշտպանությանը, բայց սրանք այն հանցակազմեր են, որոնք որ բռնության ատելության խոսքի այդ 226.1 հոդվածին հաջորդիվ տեղ են գտնում ըստ կարգավորումների որպես հասարակական անվտանգության դեմ ուղղված հանցագործություններ։ Հիմա այստեղ հարցը, նույն առարկը, որը որ վիրավորանք զրպարտությունը կատարվել է ոչ կեղծանուն աղբյուրի միջոցով, քաղաքացի իրավական հարթությունում լուսման ենթակա հարց է, եթե կեղծանվան միջոցով է, այսինքն եղանակը նույն ոտնձգության կատարվում է այլ եղանակով, մենք գործ ունենք հասարակական անվտանգության դեմ ուղղված հանցագործության հետ։ Թերևս այսքանը, բայց այդուհանդերձ նշեմ, որ մենք շարունակելու ենք նաև այս ձևաչափով քննարկումների, որովհետև իսկապես խնդրի առկայությունը կա, բայց բոլորս նաև հաստատակամ ենք, որ եթե լուծումներ տրվում են, այդ լուծումները պետք է լինեն շատ զգուշավոր, շատ հավասարակշռված, փաստարկված, որովհետև սահմանափակող դրույթների հետագա կիրառությունը կարող է վիճակի այլ ավել վատթարացման հանգեցնել։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Մանավանդ, որ մենք այսպես գործընթացը զարգացման մեջ տեսանք, թե COVID-ի հետ պայմանավորված կամ ռազմական դրության հետ պայմանավորված ինչ սահմանափակումներ եղան, պետք է ասել, որ COVID-ի հետ կապված սահմանափակումները բավականին այսպես այդ խնդրով բավականին արդյունավետ հավաքորդակցություն եղավ, և մեր հայտարարություններից հետո նաև հանդիպում տեղի ունեցավ կառավարությունում, որից հետո որ դրանք և մեղմացվեցին և չեղարկվեցին, ես կարծում եմ, որ այսպիսի քննարկումները պետք է որ արդյունք տան նաև այս օրենսդրական առաջարկությունները բարելավելու կամ որոնցից որ անհրաժեշտ է հրաժարվել, միգուցե իսկապես հրաժարվել։
Եվ հիմա ես ուզում եմ սկսել քննարկումը, բնականաբար առաջին հնարավորությունը արձագանքելու ես կուզենայի պատգամավոր Արթուր Հովանեսյանին տրամադրել, մանավանդ որ Բարիս Նավասարդյանը իր ելույթի ընթացքում բավականին այսպես հրատապ հարցեր բարձրացրեց, նույնիսկ ես կասեի նորովի դիտարկեց խնդիրները, և այս առումով ես կուզենայի, որ երկու հարցի պատասխաներ պարոն Հովանեսյանը. Առաջինը, արդյոք իշխող խմբակցությունում քննարկումներ չի գնում ինֆորմացիոն ոլորտի համար կամ զանգվածային լրատվամիջոցների գործունեությանը վերաբերող հայեցակարգ մշակել, որը որ թույլ կտա ապագայում արդեն բոլոր օրենսդրական նախաձեռնությունները այդ կոնտեքստում նախապատրաստել, մշակել, և երկրորդը, քանի որ շատ խոսք գնաց տերմինաբանության մասին նաև, արդյոք չեք կարծում, որ եւ մի գրասենյակի ներկայացուցիչը դա մասին խոսեց, որ անանուն ու չտնականացվող արդյունքները մեծ հաշվով դա նույն հասկացություններն են, տարբերությունը մեծ չէ, իսկ առհասարակ ձեր առաջարկած այդ օրենքի նախագծում, եթե առհասարակ այդ գաղափարից հրաժարվենք, այսինքն աղբյուրի աղբյուրը թիրախավորելու, աղբյուրը աղբյուրի վրա, եթե դա չի նույնականացվել, հղում կատարելը, արգելելու եւ այլ, այդ մասը եթե դուրս գա, մնացած մասով բոլոր առաջարկվող ուրեմն կետերը, հոդվածները քննարկելու եւ թեթեւ շտկելու պարագայում հնարավոր է եւ իսկապես ընդունել։ Խնդրում եմ այս երկու հարցերին առայժմ պատասխանեք, եթե մասնակիցները կունենան հարցեր, թող ձեռք բարձրացնեն եւ ես սիրով կտրամադրեմ խոսքը։ Խնդրեմ, պարոն Հովանեսյան։ Շնորհակալ եմ հնչած կարծիքների համար։ Իհարկե ձեր խոսքերում հնչած մի շարք մի քանի պնդումների հետ անհամաձայնություն ունեմ, մասնավորապես մեր տարբեր օրենսդրական նախաձեռնությունների վերջնական նպատակների հետ կապված։ Իհարկե քաղաքական իրադարձությունները մեծապես հենց քաղաքական իրադարձություններն են այսօր ցավոք Հայաստանում պայմանավորում տարբեր մեդիա կազմակերպությունների լրատվականների գործունեությունը, ցավով եմ սա նշում, որովհետև ի հակադրություն նաև պարոն Նավասարդյանի մտքին, ես կարծում եմ, որ զանգվածային լրատվությունը հենց չորրորդ իշխանությունն է հանդիսանում, այո, նաև հենց առաջին հերթին այն իմաստով, որ արտահայտում է հանրության հավաքական կարծիքը, մեծ հաշվով պետք է դա անի, ինչպես նաև հանրությանը մատուցի այն իրականությունը, որը որ կա, և ոչ թե հանրության համար ստեղծի բոլորովին նոր իրականություն։ Ինչ վերաբերում է ընդհանուր հայեցակարգին, ես արդեն նշեցի, որ աշխատանքը զուգահեռաբար այս տարբեր օրենսդրական նախաձեռնությունների հետ աշխատանքներ են իրականացվում նաև հենց աշխատանքներն իրականացում ավելի լայնածավալ փոփոխությունների առումով, կապված ոչ միայն զանգվածային լրատվության մասին օրենքի, այլ առասարակ առցանց տիրույթի հետ, որովհետև մեր խորին համուզմամբ առցանց տիրույթը այսօր ունի մի շարք ուղղություններով կարգավորումների կարիք, դրանք հիմնականում իհարկե ինքնակարգավորման կամ համակարգավորման բնույթ պետք է կրեն, հաշվի առնելով ազատությունները չսահմանած ապակելը։ Ուզում եմ նշել, որ մեզ համար հիմնակարային են բնականաբար այն հիմնական սկզբունքները կապված առասարակ լրատվության հետ, այսինքն մենք որևէ կետում չենք ցանկանում բերել այնպիսի կարգավորումներ, որոնք
că să amănăpăcăm informația și taratum cazden așpuneri găhni ucian vrea vorofetev iefpet că informația și taratum azat lini așpuneri găhni ucian iar vom că vorbește că iefpet că xahtabi iefnaie vinchuce hent sancatat așpuneri octavelu hnara voruciune leratva mijostani iefpet că xahtabi ief meres hnara cum nere terievas mianeșana cuvatzen hent esamenin iete can orizdrakan nașazar nucinderun voroșaki keter որոնք տարբեր մեկնաբանություններում մեկնաբանություններով կարող են խաթարել նշած սկզբունքներից որևէ մեկը, մենք բնավ ինքնանպատակ չենք վերում նախագծերը եւ ցանկացած ողջամիտ առաջարկի դեպքում բնականաբար փոփոխություններ ենք իրականացնում, լրացումներ ենք իրականացնում, դրա ապացույցները ապացույցը թերևս չնույնականացված, չնույնականացվող աղբյուրների մասին նախագծի օրինակով կարող ենք ասել, երբ առաջարկներն ընդունվել են։ Ինչ վերաբերում է Միք գրասենյակի ներկայացուցիչի Տիկին Փիրումյանի նշած դիտարկումներին, այն իմաստով, որ տերմինաբանության խնդիրներ կան, ես ուզում եմ նշել, որ օրենքները դեռ քննարկումների փուլում են, եւ եթե տեխնիկական իմաստով անհամատեղելի ինչ որ տերմիններ լինեն, բնականաբար օրենսդրության մշակման միջև վերջնական փուլի հասնելը այս բոլոր խնդիրները պետք է լուծված լինեն եւ օրենսդրությունը այս իմաստով տարբեր օրենսգրքերում եղած տերմինաբանությունները պետք է համապատասխանեցվեն միմյանց, այս իմաստով քրեական օրենսգրքում կատարվող փոփոխությունները, որոնք կեղծանուն օկտաշիներին են այս հիմա այս պահին վերաբերում աշխատանք իրականացվում է այս տերմինները միմյանց հետ համապատասխանեցնելու առումով չնույնականացվող աղբյուրների մասին նաև խոսեց ես էլի կուզեմ որպես այդ օրենքի համահեղինակ առաջին հերթին անդրադառնալ հենց սրան ես էլի եմ ուզում կրկնեմ որ երբ որ խոսք է գնում նրա մասին որ որպես հա քննադատություն կամ որպես մտահոգություն հնչում է այն դիտարկումը որ նախագծով անդրադարձ չի կատարվում տեղեկատվությանը այլ անդրադարձը կատարվում է աղբյուրներին ես ուզում եմ ասել որ սա ոչ թե մտահոգություն որպես իմ կողմից կարող է ընկալվել սա ուղղակի փաստի արձանագրում է որովհետև մենք չենք էլ ասում որ մենք սրանով տեղեկատվության մասին ենք խոսում մենք հենց ի սկզբանե էլ ասել ենք որ խնդիրը հենց չնույնականացվող աղբյուրների տարածման մասին է խոսքը գնում եւ ոչ անբնավ դրանում զետեղված ինֆորմացիա եւ ինչպես արդեն նախորդ բանախոսներն էլ իրենց խոսքում շատ կարեւոր շեշտադրում արեցին դեմս պարոն Ղազարյանի այն իմաստով որ այո չնույնականացվող աղբյուրներով հնարավոր է նաև հանրօգուտ հանրային հետաքրքրություն ներկայացնող ինֆորմացիա տարածվի եւ մենք որպես օրենսդիրներ որևէ կերպ չենք կարող սահմանափակել հանրօգուտ ինֆորմացիան որովհետեւ մենք ելնում ենք առաջին հերթին հանրային շահից սակայն մենք արդեն իսկ կարծում եմ բազմիցս խոսել ենք թե մեր նպատակն ինչու ներկայանում որ այդ աղբյուրների տարածումը արգել ենք ելնելով այն իրողություններից որոնք որ կան Հայաստանում սրա մասին արդեն խոսել ենք դրանք ներքին ներքաղաքական իհարկե զարգացումներից են բխում ինչպես նաև արտաքին տարբեր աշխարհակահաղական ելնելով նաև այստեղ էլ բազմաթիվ ռիսկեր կա իհարկե խոսքը գնաց նաև սահմանափակումների մասին ես իմ անձնական կարծիքս այն է իհարկե որ մասնավորապես պատերազմական գործողությունների ընթացքում սահմանափակումները պետք է ավելի խիստ լինեին քան կային սա իմ անձնական կարծիքն է որովհետև սահմանափակումների բացակայության հետևանքով բազմաթիվ խնդիրներ են առաջացել ոչ թե քաղաքական թիմի կամ իշխող ուժի համար, այլ խնդիրներ են առաջացել Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության համար ինֆորմացիոն որոշ սահմանափակող գործիքների բացակայության պատճառով սա իմ անձնական մոտեցումն է եւ իմ անձնական վերլուծությունն է հետայած ուղղելով այդ օրին տեղի ունեցող իրադարձություններից եւ դրանից հետո տեղի ունեցող նաեւ իրադարձություններին ես նաեւ ուզում եմ մի փաստի վրա կենտրոնանալ այն իմաստով որ մենք անընդհատ հա ցանկացած փոփոխության մասին խոսելիս միանգամից անդրադառնում ենք դրա այսպես ասած սահմանափակող կողմին եւ որակում ենք դա բացառապես որպես սահմանափակում ես այլ կարծիք ունեմ օրինակ զանգվածային լրատվության մասին օրենքը գրվել է 2003 թվականին եւ հիմա ցանկացած փոփոխություն
ցանկացած կարգավորում իր մեջ սահմանափակող որոշակի բաղադրիչ է ունենալու։ Եվ եթե մենք կենտրոնանանք բացառապես սահմանափակող բաղադրիչի վրա, այո, կունենանք խնդիրներ, այո, զրույցը այդքան էլ ճիշտ ուղղությամբ հնարավոր է որ չգնա, բայց մյուս կողմում էլ պետք է հասկանանք, որ նժարի մյուս կողմում դրված է հանրային շահը, եւ շատ դեպքերում խոսքը, ինչպես արդեն խոսեցինք, ապատեղեկատվության տարածման սահմանափակման մասին է, վտանգավորություն իրենցից ենթադրող աղբյուրների, նաեւ տարածման սահմանափակման մասին է, եւ մյուս կողմում, երբ որ մենք հասկանում ենք, թե ինչից ենք փորձում հեռու պահել մեր տեղեկատվությունը սպառողներին, եւ ինչու՞ չէ նաեւ, որպես այդ պաշտպանենք բարեխիղճ լրագրողական գործունեություն իրականացնողներին, մենք հասկանում ենք, որ ոչ թե մենք խոսում ենք մեծապես սահմանափակումների, այլ կարգավորումների մասին, որտեղ մենք փորձում ենք հավասարակշռել երկու կողմերի իրավունքները, թե այդ հավասարակշռության մեջ ինչ որ մի բան խախտվում է, ես բնականաբար վստահորեն չեմ կարող ասել, եւ իրավունք էլ չունեմ ասելու, որ մենք ինչ անում ենք համաշխատության դրամաբանության մեջ, եւ չեն կարող լինել դրվագներ, որոնք կխախտեն այդ համաշխատությունը, բայց նաեւ այս քննարկումները եւ օրենքի մշակման ընթացքը, գործընթացը կարծում տալիս է հնարավորությունը, լսելով ձեզ, լսելով նաեւ մեր արտերկրյա գործընկերների կարծիքները, բերել եւ բալանսավորել եւ չունենալ վերջնական արդյունքում այնպիսի օրենսդրական կարգավորումներ, որոնք կարող են խնդիրները լուծելու փոխարեն նոր, հա, խնդիրներ կամ խոչընդոտներ առաջացնել մեր տարբեր մասնագիտական շրջանակների համար։ Իսկ վերադառնալով առաջին հարցին, պարոն Մելիքյան, ձեր հայեցակարգի մասով ես էլի եմ ուզում կրկնել, որ այս պահին քննարկումներ են գնում ինքնակարգավորման թեմայի շուրջ, եւ երբ որ մենք կունենանք հայեցակարգային վերջնական մոտեցում, այդ մոտեցման մասին քննարկում բնականաբար արդեն ապրիլային շրջանակների հետ ունենանք, մենք քննարկումներ ենք տարբեր տեսակի մտքեր, կարծիքներ այս պահին քննարկում են բնականաբար առասարակ առցանց տիրույթում տարբեր կարգավորումների վերաբերյալ, որոնք կարող են կանխել հիմնականում իհարկե ապօրինի խոսքը, որոնք իրական կյանքում շատ դեպքերում վեր են ածվում կոնկրետ գործողությունների, ընդհանուր մինչև բռնության գործադրումների եւ այլն։ Ես լրիվ համամիտ եմ ձեզ հետ, որ մեզ ցանկացած ոչ միայն մեդիա ոլորտի մասին խոսելիս, այլ ցանկացած ոլորտին անդրադառնալիս պետք է հայեցակարգային մոտեցում ունենա, իսկ մեդիայի մասին սելիս առավել եւս, որովհետեւ եթե այլ, հա, ոլորտներում մենք բարբերական փոփոխություններ ենք ունեցել, օրենսդրությունը որպես այդպեսին շարժվել է ժամանակին համահունչ, ապա ցավոք մեդիա ոլորտը կարգավոր օրենսդրությունը 2003 թվականից պարզապես կանգ է առել, եւ ընդհանրապես ժամանակին համահունչ շարժվելու մասին խոսել չենք կարող։ Դրա համար, այո, մենք բավականին կնճռոտ խնդիրներ ունենք այս ոլորտում, մեզ բավականին լուրջ գործիքներ են պետք մի շարք խնդիրներ վերացնելու համար, որոնք իրական կյանքում Հայաստանի Հանրապետության քաղաքացու կյանքում մի շարք խնդիրներ են ստեղծում, դրա վառապացույց ունեցել ենք էլի օրինակ բերելով COVID-ի այն թեժ նոր տարածման շրջանում, թեժ շրջանում առաջացած խնդիրները, որոնք սխալ տեղեկատվությունների տարածման հետևանքով առաջացել են մեր քաղաքացիների համար, եւ իհարկե չենք կարող չխոսել պատերազմի օրերին, երբ էլի տարբեր գործիքակազմերի կարգավորների բացակայության եւ դաշտի մեծ հաշվով ինքնակարգավորված հենց առաջին հերթին չլինելու պատճառով բազմաթիվ խնդիրներ են առաջացրել ոչ միայն քաղաքացու համար տեղեկատվություն ստանալու ճշգրիտ տեղեկատվության տիրապետելու իմաստով, այլև պետության համար են խնդրոջտոններ առաջացրել կոնկրետ գործողություններ իրականացնելու նաև իմաստով, բայց էլի ուզում եմ վստահեցնել եւ նաև ասել, որ մեր ցանկացած գործողություններ քաղաքական թիմի ներսում, որոնք ուղղված են այս պահին մասնավորապես մեդիա ոլորտը կարգավորելու գործում, հիմքում հիմնական սկզբունքներն են, որոնք իմ խորին համոզմամբ պետք է պահպանվեն, եւ ես ամեն քննարկմանն էլ, ամեն
թե հանրային թե փակ քննարկումների ընթացքում մշտապես այս ամենը քննարկում է, որ ինֆորմացիայի տարածումը չպետք է որևէ կերպ խաթարվի, այս ազատությունը չպետք է որևէ կերպ սահմանափակվի, աղբյուրների գաղտնիության իրավունքը որևէ կերպ չպետք է սահմանափակվի եւ ցանկացած աղբյուրից օգտվելու իրավունքը լրատվամիջոցների լրագրողների որևէ կերպ չպետք է խաթարվի եւ ինչպես արդեն նշեցի էլի, եթե այստեղ խնդիրներ ենք տեսնում, մենք անձնապես ես եւ վստահաբար իմ գործընկերներն էլ բաց ենք առաջարկներ լսելու, քննարկելու համար եւ ցանկացած ողջամիտ առաջարկ այլ ընտրանքային լուծում պատրաստ ենք ընդունել, սա էլ նաեւ նոր խոսքում հնչեցրած համագործակցության մասին նաեւ խոսք գնաց, որ հիմա այդ համագործակցությունը այդքան էլ տեսանելի չէ եւ տեսակարարքը շիրը փորձագիտական համայնքի օրենսդիր եւ գործադիր մարմինների միջեւ այդքան էլ մեծ չէ։ Կարող ենք տարբեր, հա, օրինակներում ասել, որ համագործակցությունը լավը չէ կամ չկա համագործակցություն, բայց նաև իմ մասով առնվազն մեր կողմից համահեղինակած նախագծի մասով եւ հետագա նաեւ ցանկացած այլ նախագծերի մասով բոլորը վստահություն կարող եք ունենալ, որ մենք բաց ենք քննարկման համար եւ ցանկացած գործողություն պետք է իհարկե քննարկենք ոլորտի մասնագետների հետ, դուք այդ իմաստով մեզ շատ եք օգնում, որովհետեւ վերջում ունենում ենք մի նախագիծ, որտեղ հնարավորինս քիչ կամ հնարավորինս պետք է չլինեն որևէ խնդիրներ։ Շնորհակալ եմ, կարծում եմ հնարավորինս արձագանքեցի։ Պարոն Ղազարյանին էլ, Արմեն Ղազարյանի խոսքին էլ, այո, չնույնականացված աղբյուրներ եւ կեղծանուն աղբյուրներ այս եզրույթի իմաստով, մենք մեր օրենքում մասնավորապես չնույնականացված աղբյուրներ աղբյուրներին արգելք դնելով խոսքը վերաբերում է բացարձակապես, հա, լրատվամիջոցներին, որ չկարողանան ուղղակի չէ գովազդեն այնպիսի աղբյուրներ, որոնք կարող են հանրային վտանգավորություն ներկայացնող ինֆորմացիա տարածել, եւ դրա օրինակներն ամենօրյա կարծում եմ ամենօրյա օրինակներ են լինում, եւ այստեղ դիսկուրս կա, ես էլ կարծում եմ մենք էլ այս փուլում կարող ենք շարունակել այդ քննարկումները առասարակ կեղծանուն չնույնականացված աղբյուր անանուն շատ դեպքերում, միգուցե սրանք նույնական են, բայց ես կարծում եմ, որ դրանց մեջ ամեն դեպքում կա տարբերություն, բայց հույս ունեմ, որ այլ առիթով ավելի խորը քննարկում կարող ենք ունենալ սրանց բացվածքի առումով։ Հիմա մենք օրինակ մեր օրենքում ասում ենք չնույնականացված աղբյուր եւ նկատի ունենք այն աղբյուրներին, որոնց տնօրինողին հնարավոր չի բացահայտել։ Ես համաձայն եմ, որ իրավակիրար պրակտիկայում այստեղ կարող են խնդիրներ առաջանալ, եւ այս իմաստով էլ, սակայն ուզում եմ ասել, որ հիմա օրինակ այս նախագիծը գտնվում է ԵԽԵ փորձագիտական եզրակացության փուլում, հույս ունեմ, որ լրացուցիչ կարծիք որպես այդտեղից էլ կգա այդ մասին, եւ դեռ ընթացքում ենք, կարծում եմ ժամանակ ունենք, չենք շտապում եւ կարող ենք մանրամասն ցանկացած տերմին, ցանկացած կարգավորում միասին քննարկել եւ գալ լավագույն լուծումների։ Շնորհակալ եմ ելի քննարկումը կազմակերպելու համար։ Շնորհակալություն, ես ուզենայի, որպեսզի պարոն Ղազարյանը արձագանքեր եւ մենք մի ընդհանուր հայտարարի գայինք, թե արդյոք այնուամենայնիվ այդ չնույնականացվող, առայժմ այսպես կոչենք այդ աղբյուրները, չնույնականացվող աղբյուրներն են մեզ հետաքրքրում, թե իրականում այն բովանդակությունը, որը որ տարածվել է։ Եթե մենք վերցնում ենք դատական պրակտիկայից այն հետաքրքիր օրինակը, որը որ դուք բերեցիք, մասնավորապես, որ եթե չի նույնականացվում աղբյուրը, ապա ինքը տարածողը բովանդակության համար պատասխանատվություն է կրում, արդյոք սա հիմա կիրառելի է եւ օրենսդրությունը բավականաչափ դա կարգավորում է։ Խնդրում եմ դուք պատասխանեք, ու եթե պարոն Հովանեսյանը կուզենա արձագանքի, մենք հնարավորություն կտանք։ Ես խոսքի ինձ տրված Աշոտ այն։ Այո, շնորհակալություն, իհարկե մեկնաբանությունը հետաքրքիր էր, որ փաստորեն առարկան այս հոդվածի 226.4 եւ 3 եւ 4 առարկան դա աղբյուրն է, այլ ոչ թե
բովանդակությունը։ Ներողություն ոչ միայն դա, այլ նաև զանգվածային լրատվության մասին օրենքի իսկ առաջարկած փոփոխությունում, նույնպես դու առաջին հերթին խոսքը գնում է այդ չլինակարացվող աղբյուրի մասին։ Ես կարծում եմ, որ նույնիսկ եթե ԵԽ-ը փորձաքննությունը գա, անպայման այնտեղ անդրադարձ կլինի այսպես կոչված chilling effect հասկացությանը։ Այո, նույնիսկ եթե վերցնենք, որ իրավաչափ մտահոգություն կա եւ իրավաչափ նպատակ կա սանձելու այդ անանուն աղբյուրներից օգտվելը անկախ ինֆորմացիայի բովանդակությունից եւ առարկան այդ հոդվածի այդ կարգավորմանից անանուն կամ կեղծանուն աղբյուրն է, միևնույն է, չի կարելի համակերպել այն մտքի հետ, որ ի վերջո դրա իրավական հետևանքը մեկ գործի կարող է լինել համընդհանուր կամ որոշակի լոկալ սարեսնող էֆեկտը, որի մասին շատ է խոսում chilling effect, այսպես է։ Ենթադրենք, քրեական հետապնդում է իրականացում մեկ լրագրողի նկատմամբ։ Կամ ենթադրենք ագրեգատոր, մենք գիտենք նորությունների ագրեգատոր հասկացությունը կա, որտեղ չկան լրագրողներ, կա մենակ մեկ խմբագիր եւ նորությունները ընտրում է ռոբոտը սեմանտիկայի միջոցով։ Սա լրացիչ խնդիր է առաջացնելու քրեական հետապնդման մարմինների եւ նոր տեխնոլոգիաների հետ։ Բայց ենթադրենք, որոշվում է, որ սուբյեկտը գլխավոր խմբագիրն է, որը պետք է ռոբոտի աշխատանքը կամ ասենք ալգորիթմը ժամանակին փոխեր կամ մոդերատորություն պետք է աներ, որը չի արի։ Ենթադրենք, քրեական հետապնդմանը ենթարկվում այդ ագրեգատոր կայքի խմբագիրը միակ աշխատողը փաստորեն, ռոբոտը բնականաբար չի կարող ենթարկվել քրեական հետապնդման, կամ ոչ ագրեգատոր կայքի, այլ սովորական կայքի լրագրողներից մեկը, որը օգտվել է կեղծանունից եւ ինֆորմացիան պարզվել է, որ կեղծ է։ Արդյոք դա մենակ այդ մի օրինակը, ենթարկենք նույնիսկ տուգանքով դատապարտված, արդյոք դա հետ չի պահի հետագայում լրագրողներին օգտվելու կերծանուններից։ Կարծում հետ կպահի, նշանակում է ինֆորմացիայի հոսքը նվազում է եւ հասարակությունը չի ստանում այն ինֆորմացիան, որը կստանար, եթե այդ կարգավորումը չլիներ։ Սա մեկ, երկրորդ, անենումությունը գտնվում է այն ճանապարհին, որ իհարկե դա ինքնուրույն իրավունք դեռ չի ճանաչվում, բայց արդեն ճանաչվել է որպես համացանցի մաչելության իրավունքի կամ արտահայտվելու ազատության իրավունքի բաղկացիչ մաս, սա շատ կարևոր է։ Դա ինչ է նշանակում։ Նշանակում է ցանկացած կարգավորում, վարչական, քրեական թե քաղաքացիական օրենսդրություն, ցանկացած կարգավորում, եթե դա վերաբերում է կեղծանուն օգտագործելուն կամ անոնիմությանը, այսպես թե այնպես դիտարկվելու ազատ խոսքի կոնտեքստում։ Եվ դա մեծ բեռ է լինելու իշխանությունների վրա, որովհետև ազատ խոսքը գտնվում է հատուկ պաշտպանության տակ, որովհետև դա ժողովրդավարական հասարակության հիմնակարերից մեկն է կամ ժողովրդավարական կառավարման հիմնակարերից մեկն է, մանավանդ լարված սոցիալական իրավիճակում, լարված քաղաքական հարաբերություն, մանավանդ քաղաքական դիսկուրսում, որը միշտ լարվածություն ունի, այստեղ կարևորվում է խոսքի ազատությունը եւ դրա բոլոր բաղադրիչները, այդ թվում նաեւ անոնիմությունը։ Ուստի բավականին մեծ բերի տակ են հայտնվել իշխանությունները հիմնավորելու համար, որ լավ, մենք այս կարգավորումը անցկացնենք, իսկ իրարության ոլորտում չափազանց զգուշ կլինենք։ Շատ բարդ է լինելու, այն աշխանի, որ գուցե ավելավա չլիներ դա, որտեղ կրկնում եմ, ցանկացած կարգավորում մաքուր քրեայիրավական տիրույթում չի քննարկվելու արդյոք, մաքուր քրեական իրավունքու տիրույթում չի քննարկվելու, քննարկվելու ազատ խոսքի կոնտեքստում։ Եվ մանավանդ այդ սարեսնող ազդեցություն, այդ արդեն համընդհանուր ճանաչված սկզբունքի ներքո։ Սա կուզեի ասել, պարոն Մելիքյան, շնորհակալություն, որ ինձ խոսք տվեցիք։ Շնորհակալություն, պարոն Հովհաննեսյան, ես ուզում եմ հնարավորություն տալ արձագանքելու, բայց դրա հետ մեկտեղ մի փոքր նկատառում։ Այն դուք ասեցիք, որ հայեցակարգային հարցեր եք քննարկում քաղաքական թիմի ներսում եւ այլն։ Եվ նախորդ իշխանությունների ժամանակ, եւ հիմա ես մի շատ այսպես ցավոտ բաց թողում եմ նկատել, եւ դա նաեւ մենք մեր գործընկերներով ենք դրա մասին շատ հաճախ խոսում, որ ցավոք որևէ մի նոր գաղափար երբ ծնվում է
իշխանական շրջանակներում եւ քննարկում է մեզ է հաստում առհասարակ հասարակության է հաստում եւ որ ինչ որ արդյունք արդեն կա։ Մինչդեռ ես կարծում եմ որ հանրության եւ նաեւ հասարակական կազմակերպությունների մասնակցությունը հենց այդ հայեցակարգային հարցերի քննարկման փուլից պետք է սկսվի եւ այն հարցը որ բարձրացեց բարես պարասարդյանը համագործակցության առումով նաեւ կարծում եմ այս տարբեր պարուրակում ոչ թե ինչ որ մի փաստաթուղթ ստեղծելուց հետո խոփակցել թե ինչ կարծիքի եք սա մասին այլ հենց այն սկզբնական փուլում քննարկումների տակ եթե մասնակցեն փորձագիտական հանրության ներկայացուցիչները ապա շատ ավելի այսպես որակյալ կարող է դառնալ այն գաղափարը որ կամ կոնսենսուսային այսպես դրույթ կարելի ասել գաղափարը այնքան հղկված կարող է լինել որ արդեն դրա հիման վրա պատրաստված փաստաթուղթը նույնպես բավականին որակյալ կարող է լինել եւ եթե այդպիսի հնարավորություն դուք տեսնում եք կարծում եմ որ արժի մեր համագործակցությունը հենց այդպես կառուցել ես ասեմ որ բարես հավասարդյանը դուք էլ նկատեցիք որ ձեր գործելաոճը համարեց այսպես բացառություն լավ բացառություն որտեղ իսկապես մնացած օրինագծերի հետ կապած մենք այդ համագործակցությունը չենք տեսնում բայց կարծում ենք որ այն հիմնավորումները որ միշտ մենք կարդում ենք այդ նախաձեռնությունների հիմնավորումները իհարկե այնտեղ լավագույն նպատակներն են նկարագրված բայց ցավոք երբ ինքը փաստաթուղթը վերլուծվում է տեսնում ենք որ ամենևին այդ նպատակները ական այդ առաջարկություններով չի լուծվում եւ տեսեք ասենք եթե մենք մի քիչ էլ հետ գնանք Եթե վերհիշենք ինչպես իհայտ եկավ տեսանսովական մեդիայի մասին օրենքը, որը որ մենք հենց կոնցեպտուալ առումով իհարկե չենք ընդունում, բայց ոչ գնաց փորձակրության, ոչ որևէ կերպ մեր բազմաթիվ առաջարկությունները հաշվի առ կոնցեպտուալ առումով եմ ասում, այնպես խմբագրականները շատ են հաշվի առվում, բայց ինչ էր այդտեղ գրած ասում էին դնենք եթերը մաքրենք բոլոր քաղաքական գործիչների ձեր ֆրակցիայի ներկայացուցիչները ասում էին դնենք եթերը ուրեմն մաքրենք ինչա մաքրվեց եթերը ես կարծում եմ որ դա ընդունվելուց հետո էլ ավելի բարդացավ իրավիճակը կամ հիմա մենք ասում ենք որ դուք արդեն ասեցիք որ Հաստորել, քանի որ օրենքը հին է, զանգվածային դատության մասին օրենքը, ինչի հետ ես էլ եմ համաձայն, առհասարակ կարծում եմ, որ նույնիսկ անհրաժեշտություն կարող է լինել նոր օրենքի, ոչ թե փոփոխությունների, բայց դա չի նշանակում, որ ինչ որ մի բան, եթե դուք առաջարկում եք, մենք դա անպայման պետք է համարենք սահմանափակող, կամ դա պետք է լինի սահմանափակող եղած իրավիճակի համեմատ Ոչ, օրենքը պետք է կարգավորող դերը կատարի եւ շատ կարեւոր է որ այդ դուք եք ասում որ հետապնդում եք հանրային շահ։ Մենք ենք ուզում հենց հանրային շահից խոսել եւ ստացվում է այնպես որ այն սահմանափակումները որոնք որ առաջարկում են հենց ավելի շատ վնաս կարող են տալ խոսքի ազատության տեսանկյունից, որը որ շատ ավելի կարեւոր արժեք է, քան այն վնասը, որը որ տրվում ես կարող է տալ այդ իրավիճակից։ Եվ վերջում շատ կարճ անդրադառնամ ուրեմն պատերազմի օրերին, երբ դուք ասում էիք, որ շատ ավելի կոշ սահմանափակումներ պետք է կիրառվեին, միգուցե ես էլ ճիշտ ասած այդպիսի որոշ դրվագներում անհրաժեշտություն տեսնում էի, բայց դա տեղին կլիներ այն ժամանակ, Եթե պետությունը շատ ավելի օբյեկտիվ ինֆորմացիա տրամադրեր եւ հագեցներ հասարակությանը շատ թեքիչ, բայց հագեցներ այդ ինֆորմացիոն սովը։ Ես չեմ ասում, որ 44-ով հետո այդ շոկը այդպեսին կարող էր չլինել, եթե ընթացքի մասին շատ թեքիչ
ուրեմն ինֆորմացիա դեր։ Այդպես որ պետությունը կարծում եմ եւ ինֆորմացիոն ոլորտով զբաղվող մարդիկ շատ ավելի այսպես հավասարակշռված եւ ավելի պրոֆեսիոնալ տեսանկյունից պետք է նայեն, որպեսզի իսկապես հանրային շահին բնար չտան։ Բայց ես չեմ ուզում չարաշահել վարողի իմ դիրքը եւ ուզում եմ ձեզ խոսքը տալ արձագանքելու համար։ Շնորհակալ եմ։ Նախ համագործակցության ձևի մասին, գիտեք, կարծում եմ առանց որևէ արդյունքի, որը որ ծնվում է մեր քաղաքական թիմի ներսում, չեմ կարծում, որ իմ կարծիքով ավելի արդյունավետ է ունենալ ինչ-որ մի հավաքական, հա, մոտեցում ռազմավարական իմաստով, հայեցակարգային իմաստով, եւ այնուհետեւ այն քննարկել տարբեր շրջանակների հետ, հասարակական սեկտորի հետ, փորձագիտական խմբերի հետ եւ այլն։ Իհարկե սա մոտեցման հարց է, իհարկե մի օրինակ օրենսդրական կարգավորում կարելի է քննարկել սաղմնային փուլից, մի օրենսդրական փոփոխություն կարելի է քննարկել արդեն ունենալով որոշակի, հա, նախագիծ։ Կարծում եմ մոտեցման հարց է, բայց նաեւ այն կարծիքին եմ, որ մենք վերջի վերջո խոսում ենք քաղաքական միավորման եւ հասարակական, հա, միավորման մասին, եւ հենց այս երկուսի երբեմն նաեւ հակադրությունների, հակասությունների, տարբեր կարծիքների արդյունքում լավագույն արդյունքն է ձևավորվում։ Սա այս մասով, օրինակ դուք օրինակ բերեցիք մեդիա լսողական օրենքը, ես ներգրավվածություն չեմ ունեցել դրա համար, իմ կարծիքը խիստ, հա, այս իմաստով էլի գործ ունենք, հա, ռազմավարական ռազմավարության հետ, որը քաղաքական թիմինն է, մոտեցման հետ, որը քաղաքական թիմինն է, եւ ցավոք այո, իրականության մեջ լինում են դեպքեր, երբ դուք որպես փորձագետներ, հասարակական սեկտորի ներկայացուցիչներ անհամաձայնություններ եք ունենում այդ ամեն ինչի հետ, բայց դա էլ դեռ չի նշանակում, որ դուք ճիշտ եք, մենք սխալ կամ հակառակը, այսինքն process-ներ են, որոնք հնարավորինս համաձայնեմ, հնարավորինս գործընկերային պետք է լինեն, հնարավորինս շատ պետք է քննարկվեն, բոլոր կողմերի կարծիքները հնարավորինս պետք է հաշվի առնվեն։ Իհարկե մենք ցանկացած քննարկման վերջում ունենալու ենք կողմեր, որոնք ինչ որ հարցում դեռևս ունենան անհամաձայնություններ, այսինքն իդեալական, հա, 100%-անոց համախոհություն չեմ կարծում, որ բոլոր հարցերում հնարավոր է ունենալ, բայց պետք է հասնել առավելագույն համախոհության ցանկացած հարցի շուրջ, մանավանդ մեդիայի առումով, որովհետև մեդիան առանձին նեղ ոլորտային, իմ կարծիքով միանշանակ առանձին նեղ ոլորտային հարց չէ, մեդիան այնպիսի մի հարց է, որը որ վերաբերում է բոլորիս, հա, եթե հարկային կարգավորումները ինչ որ միտեղ կարող են վերաբերել հանրության կոնկրետ խմբի, փոքր խմբի, ապա մեդիան իր էությամբ վերաբերում է բոլորին, եւ այո, մեդիայի մասին ցանկացած փոփոխություն, վերաբերյալ ցանկացած փոփոխություն պետք է հնարավորինս լայն քննարկվի։ Ես նաեւ կուզեի խոսել էլի վերադառնալով աղբյուրների հղման, հա, արգելքին, այնուամենայնիվ ես չեմ կարծում, որ օրինակ չնունականացված աղբյուրների հիշատակելը, հղում տալը, արգելելը կարող է բերել մի հետևանքի, երբ ինֆորմացիայի տարածման քանակը կարող է նվազել, որովհետև եթե կա հանրային օգտակարություն, օգտակարության տեղեկատվության եւ տեղեկատվություն, եթե կա ինչ-որ սենսացիոն տեղեկատվություն, որը լրագրողը գտնում է, որ պետք է մատուցի հանրությանը, տեսնում է ինչ-որ մի աղբյուրում անանուն չնույնականացված եւ կարիքը գտնում է մատուցել դա հանրությանը, որպես լրագրող ստուգում է նաեւ այդ տեղեկատվության իսկությունը, այսինքն ողջամտորեն է մոտենում այդ տեղեկատվությունը, ջանք է իր գործադրում վերջի վերջո ստուգելու այդ տեղեկատվությունը եւ հետո նոր հրապարակում է, մենք այստեղ ոչ թե ունենում ենք տեղեկատվության քանակական նվազում զուտեն իմաստով, որ խոսքի ազատությունը կսահմանափակվի, այլ ավելի պատասխանատու մոտեցում ըստիս ունենանք լրագրողների կողմից
տեղեկատվությանը եւ տեղեկատվության մատուցմանը առասարակ, այսինքն այս իմաստով ես կարծում եմ, որ սա կարող է նաեւ տեղեկատվության ֆիլտրացիայի դեր կատարել, լրագրողների կողմից ավելի պատասխանատու մոտեցման դեր կատարել, մանավանդ այն իրավիճակում, երբ որ մենք չունենք ինքնակարգավորող մարմին մեծ հաշվով եւ մեծ լրագրողական, հա, կազմակերպությունների մեծ մասը, որպես այդպեսին անկախ, հա, գործունեությունը իրականացնում առանց համընդհանուր էթիկական նորմերի պահպանման։ Եթե մենք ունենայինք օրինակ ինքնակարգավորող կամ համակարգավորող մարմին, վստահաբար այս կարգավորումը չէր կարող տեղ գտնել որևէ օրենսդրական մակարդակ, որովհետև իմ խորին համուզմամբ նաև լրագրողի պատասխանատվության հարցը, աղբյուրների ստացված տեղեկատվության ստուգման հարցը, սրանք օրենսդրական կարգավորման տիրույթում չպետք է գտնվեն, սրանք պետք է լինեն էթիկական նորմերի տիրույթում, հա, բայց ես էլ եմ ուզում ասեմ, որ մենք ցավոք ստիպված ենք նաև ինչ որ տեղերում ելնել են իրականությունից, որը որ կամ էր երկրում, եթե մենք տեսնում ենք հստակ մարտահրավեր, կոնկրետ մարտահրավեր եւ իրականության մեջ այդ մարտահրավերի լուծումը տեսնում ենք ինքնակարգավորման մեջ, բայց հասկանում ենք նաև, որ ինքնակարգավորումը մեզ հասնելու համար մեզ ժամանակ է դեռ պետք, քանի որ հետ այած գցելով տեսնում ենք, որ տարիներ շարունակ աշխատել ենք այս ուղղությամբ, ոչ մի արդյունքի չենք հասել, տեսնում ենք, որ հնարավոր չի 1-2 ամսում կամ 1 տարում անգամ հասնել նրան, որ բոլոր լրատվամիջոցները ինչ որ ինքնակարգավորող մարմինի մեջ լինեն, հաշվի առնելով առաջին հերթին քաղաքական իրավիճակը մեր երկրում, խնդիրը առաջանում մինչև հայեցակարգային լուսման գալը, մինչև համընդհանուր լուսման գալը, ինստիտուցիոնալ լուսման գալը, անել նաև ինչ որ գործողություններ, որոնք թեժ կրակները, հա, նոր առաջացած մարտահրավերները կարող են կանխել, բայց զուգահեռաբար մենք գնանք այն ուղությամբ, որ հնարավորս ինստիտուցիոնալ մակարդակում լուծենք խնդիրները եւ հետո հետ գանք եւ վերացնենք ցանկացած մի կարգավորում, որոնք, հա, կոնկրետ իրավիճակով պայմանավորված են բերվել։ Այսինքն ես կարծում եմ մենք երկու ուղությամբ պետք է հարցին նայենք։ Մեկ, այո, համաձայնեմ, հայեցակարգային մոտեցումը պարտադիր է ցանկացած դեպքում, բայց մենք այդ աշխատանքների զուգահեռ չպետք է աչք փակենք կամ համբերենք, հարմարվենք այն մարտահրավերների հետ, որոնք գոյություն ունեն եւ որոնք երկրի ներսում հասկանա։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Մեր ժամանակը մոտենում է ավարտին, ես կարծում եմ, որ մենք կարող ենք եւս մեկ անգամ տեսնել, թե ով հարց ունի եւ ով կարծիք, ես առայժմ ձեռք չեմ տեսել այստեղ։ Մարդիկ ուղղակի հետևում են մեր բանավեճին։ Ահա, ես նկատեցի Դավիթ Ասատյանն է հարց ունի, խնդրեմ Դավիթ։ Իմ հարցը ավելի շատ մի փոքր դիտարկման տեսքով է, տեղեկատվության աղբյուրն կլինի դա չնույնականացված կամքի եւ դրա տարածման հետ տարածման քննարկումներին միշտ բախվելու ենք այն հարցին, թե արդյոք զանգվածային լրատվության միջոցը ունի տեղեկատվություն անանուն տարածելու իրավունք, թե ոչ։ Նշեմ, որ սամանտրական դատարանը դրան առադարձել է, դեռևս ՍԴՕ 1234 որոշման մեջ առադարձել է, որ անձանց տեղեկությունները եւ գաղափարները փնտրելու, ստանալու, տարածելու ազատության իրավունքի բովանդակության մասն է կազմում նաեւ տեղեկատվությունը անանուն տարածելու իրավունքը, որը իր հերթին պարտականություն է առաջ բերում լրագրողի եւ լրատվամիջոցի համար գաղտնի պահել տեղեկատվության աղբյուրը։ Իհարկե իրավական թեմայով այսօրվա քննարկումը լայն է եղել եւ բավականին փաստակներ եւ հակափաստակներ են նշվել։ Անկախ ամեն ինչից կցանկանա մենք այս համանրական դատարանի որոշման համատեքստում մենք դիտարկում անել գործնական իմաստով, երբ տեղեկատվությունը զանգվածային լրատվության միջոցով դա տարածվում է, երկու ուղղություն կա։ Եթե զանգվածային լրատվության միջոցը գիտի տեղեկատվության աղբյուրը եւ տարածում է, եւ երկու դեպքում, երկրորդ դեպքը դա հետեւյալն է, որ զանգվածային լրատվության միջոցը տարածում մի տեղեկատվություն, որը չգիտի
դա տեղեկացան աղբյուրը։ Երբ որ տեղի ունենա վարչաիրավական, քաղաքացիական, քրեական, քրեաիրավական միջամտություններ, այնտեղ հարց է առաջանալու, որ զանգվածային լրատվության միջոցը ստիպված է լինելու բացահայտել առաջին դեպքում, երբ որ զանգվածային եւ տեղեկացան աղբյուրը տեղակ է ինքը այդ աղբյուրից, բացահայտել, որպեսզի քրեական պատասխանատվությունից փրկվի, այսպես կոպիտ ասած, բացահայտել եւ ապացուցի, որ տեղեկացան աղբյուրը նույնականացված է, այդ դեպքում արդեն չի գործի քրեական պատասխանատվությունը, որը կարող է բերել նույն տեղեկատվությունը աղբյուրը բացահայտելու այդ համադրական դատանի որոշման եւ համատեքստում նշված փաստակներին, հակափաստակներին ամբողջությամբ հակառակ էֆեկտը, այսինքն հետնամուտքով կբերենք նրան, որ զանգվածային լրատվության միջոցը ստիպված կլինի բացահայտել տեղեկատվության աղբյուրը, եթե նա տեղյակ է։ Գուցե դա այն չոր Telegram-յան edge-ը, որը հասարակության ոչ բոլորին է հայտնի, բայց կոնկրետ զանգվածային լրատվության միջոցին հայտնի է եւ նա ստիպված պետք է լինի հայտնել։ Ուստի նույն համանդրական դատանի որոշման համատեքստում, երբ տեղեկատվության անանուն տեղեկատվությունը տարածելու դա նույնականացվել է իրավունքի հետ եւ հավասարեցվել է իրավունքին, ապա այդ իրավունքը քերականացնել, իրավունքը դերբերել քերականացման դաշտ, թեկուզ վարչաիրավական դաշտ, այստեղ կարող է խնդիրներ առաջացնել եւ գուցե նախագծի հեղինակները դրա հետ կապված հակապաստակներ ունենան։ Ընդհանրապես տեղեկատվությունը անանուն ներկայացնել եւ այդ տեղեկատվությունը բովանդակային իմաստով որպես հակաիրավական լինելու, դա վերաբերանք զրպարտության 1087-ին հոդված 9-րդ կետը սահմանում է, եւ անանուն է պատասխանատվությունը կրում է զանգվածային լրատվության միջոցը։ Ուստի արդեն իսկ արկա է որոշակի կարգավորումներ եւ դրա չբավարար լինելը, այսինքն ոչ բավարար լինելը պետք է պետք է փաստարկվի հստակ, կարծում եմ հստակ հանգամանքներով եւ փաստերով, որը այս պահի դրությամբ դեռևս ամբողջականացված չէ։ Այո, կա խնդիր, այդ խնդիրը լուծումներ է պահանջում, բայց քերականացնել անանուն աղբյուրների տարածումը կամ կեղծանուն կամ չնույնականացված անկախ անվանման բովանդակությունից կարող է իրական գործնական իմաստով խնդիրներ առաջացնել։ Այս դիտարկում որպես փոքր այսքան։ Շնորհակալ եմ, ով հարց ունի կամ կարծիք է ուզում արտահայտել։ Չեմ տեսնում։ Ես ուզում եմ սարվան եզրափակել, բայց այնուամենայնիվ իսկապես կարծում քննարկումները կշարունակվեն նաև փոխագիտական եզրակացություն ստանալուց հետո եվրոպական կառույցներից։ Ես կարծում եմ, որ այնուամենայնիվ մենք պետք է այս փաստարկները նաև հաշվի առնելով հասկանանք, որ գլխավորը ոչ թե որևէ աղբյուրին գովազդելը կամ հղում անելն է դրյալ պարագայում, այլ հանրային շահը դառնում է, որպեսզի ինչ որ մեկը, այսինքն մենք պետք է կենտրոնանանք բովանդակության վրա, եւ մեզ համար կարևորը բովանդակությունը։ Եթե այդ բովանդակության մեջ ինչ որ մի բան կա, ապա այն տարածող է արդեն, ապայման չի մեզ հայտի լինի սկզբախտյուրը։ Բայց ինչպես տեսնում ենք, առայժմ օրենքի հեղինակները ունեն իրենց փաստարկները եւ առայժմ մնում են իրենց կարծիքի, սպասենք տեսնենք, թե եվրոպական կառույցներից ինչ արձագանք կգա։ Ես կարծում եմ, որ այս մոտեցումը միջազգային փորձագետներին ուրեմն դիմելու պետք է շատ կարևոր մաս կազմի առհասարակորենտական գործընթացներում, եւ ես պետք է կոչ անեմ ևս մեկ անգամ, որպեսզի ժողովրդներին վերաբերող այլ օրենքների հեղինակները նույնպես վարվեն այդպես եւ դիմեն փորձաքննությանը, քանի որ դա լրացուցիչ հնարավորություն է տալիս որակյալ օրենք ընդունելու։ կարծում եմ, թեման այսօր մենք ավարտում ենք քննարկումները, բայց թեման սպառված չէ եւ մենք դեռ կդադարենք այս լաբերին։ Եվ վերջում ուզում եմ ուղղակի տեղեկացնել, որ
խոսքիացած պաշտպանության կոմիտե, այսպես պարբերաբար վիդեո սյուժետներ նկարահանում եւ այս թեմայի նվիրված վերջերս մենք մի քանի օր էինք ժամացեցինք աշխատանքները, նույնպես թողարկելենք այդպիսի մի ֆիլմ եւ այնտեղ հենց տարբեր կարծիքներ են հնչում, այդքան նաեւ պարոն Հովհաննեսյանի կարծիքը այս օրենքների նախագծերի եւ դրանց անհրաժեշտության վերաբերյալ։ Եվ կարծում եմ, որ մենք կդնենք եւ կուհարկենք, որոնի կարծում եմ, որ կստանանք նաեւ արձագանքներ։ Ահա, արդեն ինձ տեղեկացնում են, որ չաթում դրված է, այնպես որ կարող եք ծանոթանալ։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր բարախոսներին, հատուկ շնորհակալություն հայտնել պարոն Հովհաննեսյանին ժամանակ տրամադրելու համար մեր քննարկմանը, պարոն Ղազարյան, շնորհակալություն ձեզ, Եկին Փիրումյան, ձեզ շնորհակալություն եւ բոլոր մասնակիցներին։ Ես համարում եմ, որ շատ այսպես արդյունավետ քննարկում են, բայց քննարկումները մեկ է կշարունակվեն։ Շնորհակալություն եւս մեկ անգամ եւ հաջողություն, միջ հանդիպում։ Հաջողություն։ Հաջողություն։ Հաջողություն։